Ողջույն սիրելի ընկերներ, շնորհակալ եմ, որ միացել եք ինձ կամ հետո կմիանաք եւ կլսեք այս լայվը։ Ինչպես արդեն խոստացել էի, լայվի մի ընթացքում խոսելու եմ Աննա Հակոբյանի վերջին օրերի այս հետաքրքիր ակտիվության մասին։ Նաև իմպիչմենտի գործընթացի հետ կապված որոշ հետաքրքիր զարգացումներ եղան անցած շաբաթվա ընթացքում։ Նաև այդ Նարեկ Մալյանն ու Էդգար Ղազարյանն էլի հարցազրույցներ ունեցան, կփորձեմ դրանց ընդհանուր գծերով դրանց անդրադառնալ։ Սկսենք առանց ժամանակ կորցնելու սկզբից, առաջինից, Աննա Հակոբյանի վերջին շրջանի ակտիվությունից, որը կարծում եմ չափազանց հետաքրքիր պետք է լինի, թե դրա պատճառները, թե բովանդակությունը։ Ուրեմն, եթե նկատեք, երեկվանից սկսեց, եթե չեմ սխալվում, առաջ ինքը եկավ, ուրբաթ օրն էր, ուրբաթ օրը այսպես մի հայտարարություն արեց որոշներին, որ իր մասին քննադատական հոդվածներ են գրում կամ հարցազրույցներ են տալիս կամ մեղադրանքներ են ուղղում, տխմարներ անվանեց, հիմարներ անվանեց եւ այդպես շարունակ։ Իսկ հետո եկավ արդեն սկսեց հատ-հատ անվանապես որոշ, այսպես ասած, շեր անելով պատկերներ, բաներ այդ ուրեմն գրառումներից, դրանց արձագանքել եւ մինչեւ այսօր է շարունակվում է տխմար կոչել, ոչինչ կոչել, հիմա մանրամասնություններին չեմ ուզում անդրադառնել, անիմաստ է։ Հիմա հետաքրքիր է, որ ուրբաթ օրվա իր այդ գրառման առաջի համարը ես էի, որտեղ խոսել էի դրանից մեկ օր առաջ, հիմնականում խոսել էի այն մասին, որ Իմ Քայլ հիմնադրամ, որը գրանցված է Միացյալ Նահանգներում 2019 թվականից, Այրի կայքէջի հետ հարցազրույցում էի այդ մասին խոսացել, կասկածներ է հայտնել, իհարկե սա կասկած չի, սա հիմնական ապացույցներ են հրապարակեցի հետո, որ մոտավորապես 2019-ին 4 միլիոն, 2020-ին 2 միլիոն դոլար գումարներ է հայտարարագրել, լինքերը դրեցի, պատկերները կա, կարող եք ինքներդ գնալ տեսնել, որ այդպես ասած սուտ բան չի տարածվել, այսինքն հիմնականում սխալ բան չի ասվել եւ հիմնականում դրանք բոլորը ճիշտ են եղել, ապացույցները կա եւ հետո այդ նույն լինքերի մեջ կա, կողքերում տեղեր կա, մի քիչ այդպես որ պետք է կարող եք տեսնել, որ այդ գումարները բոլորը վայր ա եղել եւ եկել ա փոխանցվել ա ուրեմն Հայաստան։ Ամբողջ հարցն է, որ բացատրություն տրվի ժողովրդին, որ այդ մոտավորապես 6 միլիոն, 7 միլիոնի շուրջ հաշվող գումարը, որ Միացյալ Նահանգներում հավաքվել է, նախ ինչպես է հավաքվել, ինչու միանգամից 2019-ին, 2020-ին այդպիսի գումարներ կարողացան հավաքել, իսկ ասեն 2020 թվականից հետո մոտավորապես թե նայեք 2021-ի, ուրեմն իրենց հարկային հայտարարագրումը կա, 2022-ինը կա, 2023-ինը կա, 2024-ինը դեռ չեն հայտարարագրել, որտեղ ժամանակ ունեն։ Նայում ենք, տեսնում ենք գումարները անհամեմատելիորեն միանգամից նվազում են 10,000 դոլարի, նույնիսկ 10,000-ից էլ ավելի քիչ գումարների, ինչ կատարվեց այդ երկու տարվա ընթացքում, ինչ որտեղից եկան այդ գումարները, հետո այդ գումարները եկել են Հայաստան, ինչ ա կատարվել։ Սրանք միայն հարցումներ ա, որոնք ուղղվել ա, եւ չեմ կարծում այդտեղ պիտի, պես ասած, հիմա ինքը այդքան վիրավորվեր հարցումներ տալուց, քանի որ իրենք ասել են բաց են, որևէ կոռուպցիա չկա իրանց մոտ, կարող են շատ հանգիստ հայտարարել եւ ասել, թե օրինակի համար այս գումարները այստեղից ա եկել, այս նվիրատվություններն ա եղել եւ այստեղ էլ ծախսվել ա։ Եթե նայում եք իրենց կայքի մեջ, տեսնում եք լիքը անանուն նվիրատվություններ կա, հայտնի չի ովքեր են այդ անանունները, ինչ գիտեմ, կարող է ազգությամբ մեզ է թշնամի մարդիկ լինեն այդ նվիրատուները, ինչ-որ ձևով գումարներ են փոխանցել, ամեն դեպքում չեմ ուզում հիմա կասկածելի բաների մեջ մտնել, որոնց հիմնավորումները չունեմ։ Բայց հետաքրքիր է, որ բոլորին պատասխանել էր եւ միայն իմ գրառմանը չի անդրադարձել, իր թիվ համար 1 տխմարին չի անդրադարձել, հավանաբար այդ փաստերը, որ ես հրապարակեցի հետագային նույն օրը, ուրբաթ օրի ավելի ուշ, շատ հստակ էին եւ այդտեղ ոչ թե կասկած չէին թողնում, որ առնվազն իմ ասածը մյուսները այսպես շշուկներով կամ վիրավորանքներով, մեղադրանքներով են խոսում, գոնե իմ դեպքում այդ կասկածները, որ ես դրել էի, շատ հիմնավոր են, ապացույցները կա եւ ես ապացույցներով եմ խոսացել, ինչպես միշտ, եւ երբևիցե առանց ապացույցների չեմ խոսում։ Եւ այն բաները, որ Հայլի կայքէջի հետ հարցազրույցի ժամանակ ասել էի, շատ այդպես արագ ասեմ, որ օրինակի համար ինչպես է լինում իր Իմ Քայլը հիմնադրամի ֆինանսական տնօրենը միանգամից դառնում է ՀՄԵԿ-ի Միացյալ Նահանգների մասնաճյուղի գործադիր տնօրենը, այդ ինչպես է լինում, որ երկուսը նույն հասցեի մեջ են գրանցված, ամեն ինչը եթե դնենք մի կողմ, հենց դա կոռուպցիա է համարվում, եթե պետական մեկ հատ կառույց Միացյալ Նահանգներում գրանցվում է, ասենք, այս նույն հասցեի վրա, որը, ասենք, Աննա Հակոբյանի Իմ Քայլ հիմնադրամն է գրանցված, սրանք բոլորը կոռուպցիայի այդպես հիմքեր են իրենց մեջ պարունակում, առնվազն մինչև այն ժամանակ, երբ հիմնավոր բացատրություններ դրանց տրվի։ Իսկ եթե նման ակտիվություն է ցուցաբերում նման հայտարարություններից Աննա Հակոբյանը վիրավորվում է, դա կարելի է մեկ ենթադրություն անել, որ այս մարդիկ ունեն խոցելի մի կետ, իրենց ինչ որ ասում ես թուրք, դավաճան, ինչ որ ասում ես, համարներ նշանակություն չունի, բայց կոռուպցիայի մասին որ խոսում ես, ուղղակիորեն սկսում են վրդովել, որտեղ այդտեղ դա իրենց ամենաթույլ կետն է, քանի որ այդ թույլի կետի միջոցով են կարողացել ժողովրդին մինչև այսօր խաբել, հիմա էլ տեսնում եք շարունակաբար փորձում են խաբել առաջիկա ընտրություններին ընդառաջ, Եվ եթե այդ մասին բացահայտումներ ա կատարվում, այդ մասին խոսվում, արդեն այս մարդիկ սկսում են վիրավորվել, սկսում են վեր-վեր թռնել, ինչպես Նիկոլ Փաշինյանի պարագային տեսակ ազգային ժողովում ինչպես վեր-վեր թռավ, կամ հետո ազգային ժողովի վերջին շրջանի այդ նիստերը։ Հիմնականում դա է, երբ այս մարդկանց բզբզում ես, իրենց հիմնական դեմքը պատռվում է ու մի տեսակ կարծես այդ իրենց շպարված, այդպես գեղեցիկ դեմքը դուրս է գնում, մենք տեսնում ենք նույն այն Աննա Հակոբյանը, ինչ ասենք մինչև հեղափոխությունը կար կամ հեղափոխության բեմի վրա այդ խուճուճ մազերով, այդպես փնտի դեմքով իրենց տունը, իրենք այդ արդեն Երևան գալի եւ կարողանում ես արդեն իրենց իսկական կերպարը այդտեղից տեսնել, որ իրապես իրանք էդ են, այսինքն այն որ հիմա են ներկայացնում իրենց շպարված դեմքն է, պատռվում է տակում իրենց իսկական դեմքն եք տեսնում։ Եվ ես խորհուրդ կտամ, որ մինչև ուրիշներին կրթելուն անցնելը, նախ սկսեն իրենք իրենց կրթելուց, երբ դու նախ եթե ուզում ես ուրիշին կրթես, առաջ ինքդ պիտի քեզանից սկսես, երբ դու կրթվեցիր, հասար մեկ մակարդակի, նոր հետո իրավունք ունես ուրիշներին կրթելու մասին էլ խոսել։ Իսկ հիմա շատ հետաքրքիր է, որ այս մարդիկ աշխարհում գրեթե միակ ղեկավարներն են այս երկուսը, Աննան եւ Նիկոլը, որ ոչ միայն քարոզարշավ են իրականացնում ուրիշների փողերով, այսինքն այդ իմ կրթվել է նորաձևը այդ միջոցառումը, որ կազմակերպել է, այսօր էլ կար վերջին շաբաթների մեջ անում են, դե բոլորիս համար արդեն բացահայտ է, որ դա քարոզարշավ է իրենց անձի համար իրականացված քարոզարշավ։ Հիմա շատ հետաքրքիր է, որ իմանաք այդ ամբողջ քարոզարշավը իրենք իրականացնում են Իմ Քայլը հիմնադրամի գումարներով, այսինքն Իմ Քայլը հիմնադրամի մարդիկ գումարներ են նվիրաբերել, որպեսզի դրանք օգտագործվեն, ես ինչ գիտեմ, բժշկության օգնություն տրամադրվի մարդկանց, հաշմանդամներին օգնություն տրամադրվի, դպրոցներին, կրթական, մշակույթի տարբեր ոլորտներում օժանդակություններ տրամադրվի, բայց մարդ ու կին դա վերցրել եւ իրենց համար քարոզչական միջոցի են վերածվել, այդ գումարներով քարոզչություն են իրականացնում։ Եւ հիմա ծիծաղալի է, որ աշխարհում ընդհանրապես ընտրական քարոզարշավները, որ իրականացվում, այդ մարդիկ իրենց գրպանից գումար են ծախսում, այսինքն գումար ես ծախսում, շտաբ ես ստեղծում, քարոզչական միջոցներ ես ստեղծում, սկսում ես ընտրարշավ կազմակերպել։ Այս երկուսը աշխարհում միակ ղեկավարներն են, որ ոչ միայն իրենց գրպանից գումար չեն ծախսում, այլ ընդհակառակը դրա վրա նաև գումար են աշխատում, այսինքն թե քարոզարշավ են իրականացնում ուրիշի գումարներով, թե ընթացքում նաև գումար են աշխատում։ Սա բացառիկ երևույթ է աշխարհում, որ այս մարդիկ իրականացնում են։ Ինչու եմ սա ասում, որտեվ հիմա եթե մի անգամ էլ չգիտեմ ասել եմ թե չեմ ասել, նորից կրկնեմ, եթե ասել եմ կներեք։ Օրինակ այդ շոուերը, որ կազմակերպում են, կրթել են նորաձև, մարզից մարզ են գնում, քաղաքից քաղաք են գնում, դե այդտեղ եթե Աննա Հակոբյանը մոդերատոր չլիներ, Նիկոլ Փաշինյանը էլ բանախոսը չլիներ, պիտի մեկին գումար տային, գար այդտեղ նստեր այդ մոդերատորի աշխատանքը կատարեր, հավանաբար դոլարով էին վճարելու իրան։ Մեկին էլ պիտի գումար վճարեին, դրսից բերեին կամ այստեղ, ասեն, եկ այստեղ մի հատ մեզ համար բանախոսություն կարդա, այս էլ քո գումարը։ Հիմա այդ գումարն էլ իրանք դնում են իրենց գրպանը, մեկը մոդերատոր է կանգնում է, մեկը բանախոս է կանգնում, այսինքն ոչ միայն ուրիշի գումարներով քարոզարշավ են իրականացնում, այլ մի փող էլ դրա վրա աշխատում են։ Սա ժուլիկության, կարծեմ, բացառիկ երևույթ է, որ կարելի է աշխարհում, այդպես ասած, եզակի դեպք է, որ մեր մոտ դժբախտաբար Երևան է եկել այս մարդկանց միջոցով, աշխարհում մանգակ իրա նմանը չեք կարողանա գտնել եւ կարծում եմ որպես մի հատ այսպես ֆենոմեն կարելի է դա նկատի ունենալ եւ տարածել։ Ես կարծեմ Աննայի բաժնին այդքան ավարտեմ, որտեղ անիմաստ է այս մարդկանց մասին սրանից ավել խոսալը, արդեն ամեն ինչը դուք տեսնում եք, բացահայտ է ձեզ համար եւ հենց այսքանով կարծում եմ սահմանափակվեմ, ասեմ իմ ամենասիրելի թեմային, եւ դա իմպիչմենտն է, Նարեկն է, Էդգարն է, որ վերջին օրերին հետաքրքիր ակտիվություն ցուցաբերեցին եւ հետաքրքիր կերպով ես գրել էի այդ մասին, իրենք մնացին իրենց քարոզչության, իրենց նախաձեռնության տակ, քանի որ չէին պատկերացնում գուցե այդպիսի մի ընթացք է ստանալու իրենց նախաձեռնությունը, եւ հիմա փորձում են ամեն կերպ դրա տակից դուրս գալ, մի կերպ, այդպես ասած, բացատրել, արդարացնել, ուրիշ ելքեր առաջարկել։ Հիմա քիչ հետո կխոսեմ ինչ եմ ասում, եւ մի տեսակ ես կարծում եմ այս թեման պիտի փակված համարել, որովհետեւ տապալված արդեն գործընթաց համարվում այդ ամեն ինչով, որ այս շաբաթվա ընթացքում Հովիկ Աղազարյանի, Հակոբ Ասլանյանի եւ Էդմոն Մարուքյանի միջոցով տեղի ունեցավ, ուղղակիորեն իրենց գործընթացը տարեց դեպի փակուղի եւ խայտառակվեցին, եւ պարզ դարձավ, որքան անլուրջ է այս գործընթացը, հենց այն անլուրջությունը, որ Հայաստան դաշինք առաջի օրվանից այս մարդկանց ասում էր, ախպերներ, անլուրջ է ձեր գործողությունը, մի սկսեք, տակը մնալու եք, այս մարդիկ չէին հասկանում ինչ են ասում, եւ հիմա տեսանք, որքան անլուրջ է այս գործողությունը, հիմա կբացատրեմ ինչպես են այս մարդիկ մնացել իրենց կատարած, իրականացած նախաձեռնության տակ եւ չեն կարողանում դուրս գալ եւ չեն էլ կարողանալու դրա տակից դուրս գալ։ Ես Սկսեմ Էդգար Ղազարյանի մի քանի հայտարարություններին անդրադառնալ, հետո այս նախաձեռնությանը կանդրադառնամ, կարծում եմ դա, եթե ասեմ, բավական բաներ եմ այստեղ գրել, չգիտեմ կհասնեմ բոլորին անդրադառնալ, հույսով որ մի բան բաց չեմ թողնի, որտեղ խառը հենց այսպես հարցազրույցները, որ լսել եմ, գրառումներ եմ անում, երանի ժամանակ լիներ նրանցից յուրաքանչյուրի հարցազրույցին այսպես առանձին անդրադառնալ, քանի որ ամեն մեկ նախադասությունը մեկ րոպեն կարելի է լսել, հետո դադարեցնել, հստակ կերպով դրանց պատասխանել, բայց դե կարծում եմ անշնորհակալ գործ է այդ մարդկանց լսելը կամ ընդհանրապես բաց արդարացնելը, որ ժամանակ վատնել է համարվում։ Ի դեպ, լսեցի միտեղ էլ Էդգար Ղազարյան, ես էլ ասեմ գնամ առաջ հետաքրքիր է, որ ասում է, հա, Ռոբերտ Մարկ Ռոբերտը նստում է իմ հարցազրույցները լսում է, արձագանքում է, ասուլիսները լսում է, արձագանքում է, եւ այնպես է վերագրել, որ ինքը այնքան կարեւոր բաներ ասում, որ մենք կամ արժեքավոր բաներ ասում, որ մենք պարտավոր ենք նստենք դրանք լսենք։ Չէ, սիրելիս, այդպես խնդիրը այդտեղ չի, խնդիրը ես այսպես բացատրեմ, որ դա իմ աշխատանքն է։ Ցավոք սրտի, ուզեմ չուզեմ, պարտավոր եմ այդ հարցազրույցները նստեմ, ասուլիսները պարտավոր եմ լսեմ, քանի որ եթե պիտի կարողանամ ձեզ պատասխանել, ամեն դեպքում պարտավոր եմ այդ ծանր աշխատանքին վրա վերցնեմ։ Իհարկե, երբեմն չեմ խոստովանեմ, որ արագացված անցնում եմ, եթե միտեղ զգում եմ, որ ուշադիր, կարևոր բաներ եք ասում, դրանք եմ մի քիչ այդպես ավելի ուշադրությամբ լսում։ Բայց հիմա գիտեք մեր աշխատանքը, որ ոչ վերլուծաբաններ ու մի աշխատանքին է նման, այդ լաբորատորիաներում աշխատող այդ անալիզները ստուգող մարդկանց նման է։ Դա մենք պարտավոր են, այդ մարդիկ ինչ են անում, ուրիշների, այսպես ասած, անալիզները ստուգում են, որպեսզի կարողանան ախտորոշում անել։ Մենք էլ ձեր, այսպես ասած, այդ հիմարությունները, որ դուս եք տալի, պարտավոր ենք նստենք, լսենք, որպեսզի ախտորոշում տանք, հասկանանք ձեր հիվանդությունը որն է, ձեր փորացավը որն է, ձեր գլխացավը որն է, որպեսզի կարողանանք ժողովրդին ասենք, ժողովուրդ, այս մարդիկ այս հիվանդությամբ են տառապում, այս գլխացավն ունեն, այս փորացավն ունեն, հետևաբար այդպես չի, որ մենք պարտավոր ենք կամ սիրելով ենք նստում այդ ձեր հարցազրույցները լսում կամ հետաքրքրությամբ ենք լսում, մեկը պարտավոր ենք որպես վերլուծաբան կամ որպես քաղաքական գործիչ կամ հասարակական գործիչ հետևող այս հարցին լսենք, որպեսզի կարողանանք իմանանք ինչ եք ասում եւ դրանից հետևություններ անելով, բացահայտումներ անել, որ հիմա դրանց մասին ես հիմա կխոսեմ դրանց մասին, կտեսնենք, որ ինչքան հետաքրքիր բաներ կա իրենց այս վերջին առնվազն երկու հարցազրույցների ժամանակ եւ խոցելի կետեր, որոնք մի տեսակ բացահայտում են իրենց իսկական էությունը, թե ինչ են ուզում ասել։ Ուրեմն վերջին երկու իրենց հարցազրույցների ժամանակ, դե գիտեք, Էդգար Ղազարյանը ուրեմն վերջին շաբաթվա ընթացքում փորձեց հանդիպումներ ունենալ ՔՊԱ-ականների հետ, գնաց ազգային ժողով, փորձեց այսպես ասած, հանդիպումներ կազմակերպել եւ այնտեղ բացատրել, թե ինքը ինչու է, այսինքն այդ նախաձեռնությունը սկսել, ինչ նպատակ է հետապնդում, ինչ հիմնավորումներ ունեն, եւ ընդհանրապես մերժվեց ՔՊԱ-ականների կողմից, որից մեկ իրեն պատրաստ չեղավ այնտեղ հանդիպել, եթե չեմ սխալվում, հանձնաժողովներից միայն մեկի պատգամավոր անդամներից մեկը հանդիպեց, որ ի դեպ դա էլ Հայաստան խմբակցության պատգամավորն, եթե չեմ սխալվում, Արմեն Ղազարյանն, ուսեմ անունը ճիշտ ասեմ, միայն այդ հանդիպումը կայացավ, բոլորը մերժեցին իրեն եւ չհանդիպեցին։ Հիմա իրենք հարցազրույցից հարցազրույց գնում են, լայվից լայվ, թե Էդգարը, թե Նարեկ ասում են, դե դրանք, ես ինչ գիտեմ, ազգային ժողովում կուրկուրի ձագ էին գտնում, բայց հիմա գալիս են Էդգարի առաջ փախնում են, որտեղ պատասխան չունեն Էդգարին տալու, չգիտեն ինչպես Էդգարի տեսակետների առաջ դիմադրեն, Էդգարին պատասխան տան։ Ես չգիտեմ ինչու են ՔՊԱ-ականները Էդգարի դիմացից փախնում, պատասխան չեն տալու, ես չեմ խորան, դրանց պաշտպանը չեմ, բայց միշտ շատ հետաքրքիր է, որ նույն ձևաչափով ես էի Էդգարից խնդրել, որ եկ հանրային քննարկման դնենք այս թեմաները, խոսենք իմպիչմենտի գործընթացի մասին, բացատրենք, դու քո պատճառները բեր, ես էլ իմ պատճառները բերենք, որպեսզի հանրությունը հնարավորություն ունենա ամեն ինչին տեղեկանալու։ Այն մարդիկ, որ քեզ են միայն լսում, քո պատճառներն են լսում, նաև հնարավորություն ունենան իմ տեսակետները լսել, նաև նրանք, ովքեր ինձ են լսում, որ շարունակաբար քեզ քննադատում եմ, նաև գուցե քեզ առիթ ունենան այդպես լսելու, եւ մարդիկ իրենք կկարողանան որոշում կայացնել, մի հատ այսպես առողջ քննարկում լինի հանրային կերպով, բաց, որպես այս թեմաները քննարկենք։ Բայց ինքը հենց այնպես որ ՔՊԱ-ականները իր դիմացից փախան, ինքն էլ իմ դիմացից փախավ, համաձայն չեղավ, որ գա, այդպես ասած, հանդիպի, հանրային քննարկում ունենա այս թեմայի շուրջ։ Հիմա ես էլ նույն տրամաբանությամբ, որ ինքն ասում է, վախեցան, արդարացի պատասխան չունեին ինձ տալու, այնքան պինդ էր իմ տրամաբանությունը, որ իրենք գիտեին, չէին կարողանալու դիմանալ, փախան, հիմա ես էլ նույնն եմ ասում, որ Էդգար Ղազարյանի դիմացից փախա, որտեղ այնքան հիմար է իր տրամաբանությունը, որը ներկայացնում է թե սահմանադրությունից, թե ուրեմն ազգային ժողովի կանոնակարգից, որ ընդհանրապես իմ փաստարկների դիմաց դիմանալ չի կարող եւ գերադասեց ընդհանրապես հանրային քննարկման չկալ, պատճառաբանելով դե ես ու չեմ կարող ամեն մարդկանց հետ նստել, քննարկում անել, հատ-հատ քանի միլիոն մարդու պատասխանել։ Հիմա ինքը այդ քանի միլիոն մարդու փոխարեն նստում է նամակ է գրում Ազգային ժողով, պահանջատեր է լինում, նույնիսկ ընտրություններին չմասնակցած չլինելով եւ ձայն տված չլինելով, այդ Ազգային ժողովին ընտրած չլինելով, իրեն դրել է այդ ամբողջ ժողովրդի ներկայացուցիչի տեղ, բայց հիմա այդ ժողովրդից մեկին պատրաստ չի գա, այդպես ասած, առողջ քննարկման մեջ մտնի, բայց փոխարենը հետո հեռախոսում է, ի դեպ, այդ Նարեկ Սամսոնյանի ու Վազգեն Սաղաթելյանի հետ հարցազրույցի ժամանակ ինքն էլ խոստովանեց, որ ինձ հետ հեռախոսազրույց է ունեցել, ես դրան այսօրվա լայվի ավարտին, եթե հիշեմ, անպայման այդ դրան էլ կանդրադառնամ, այդ լայվի այդ մեկ հատվածին, քանի որ այդտեղ մի հետաքրքիր բաներ կար, ուզում եմ դրանց մասին խոսել։ Ասածս ո՞րն է, որ այն որ հենց այնպես որ ՔՊՀ-ականները Էդգարի առաջից փախան, Էդգարն էլ իմ դիմացից փախավ եւ պատրաստ չեղավ, որ գա նստի այս թեման հանրային կերպով քննարկի։ Ինչու եմ ասում, իմ բերած փաստարկները ուժեղ են եւ հիմնավոր են, եւ Էդգարը պատասխան չուներ դրանց տալու սահմանադրական եւ իրավական առումով։ Պատճառը հետեւյալն է, հիմա բացատրեմ ձեզ, ժողովուրդ ջան, ներեցեք։ Եթե լսեք հետաքրքիր կերպով, ուզում եմ անպայման ուշադիր լինեք սրանից հետո իրենց հարցազրույցներին եւ հիշողությամբ հիշեք իրենց վերջին շրջանի կամ նախկին հարցազրույցները։ Սրանք ինչ էին ասում եւ հիմա ինչ են ասում։ Այն սկզբնական շրջանում, որ սկսեցին այս գործընթացը բացատրել ժողովրդի համար, սկզբից մինչև վերջն էին բացատրում։ Այսինքն ստորագրահավաքից մինչև նախաձեռնության Ազգային ժողով մտնելը, մինչև հետո քվեարկությունների փուլը, հետո Նիկոլի հեռանալ եւ ամբողջ գործընթացը մեկտեղ ներկայացնում էին, իրավական առումով քննարկում էին։ Հիմա, այն բանից հետո, երբ ես սկսեցի ակտիվորեն այս թեման քննարկել, որ Ազգային ժողովում հնարավոր չի նման մեկ նախաձեռնություն անցկացնել, եւ միտեղ Ազգային ժողովում դուք բախվելու եք պատի, Նիկոլ Փաշինյանը 1001 հնարավորություն ունի դա կասեցնելու համար, եւ հիմա քիչ հետո կանդրադառնամ, որ ինչպես Հովիկի եւ Հակոբ Ասլանյանի եւ Էդմոն Մարուքյանի միջոցով կասեցրեց, այդ ամենը նկատի առնելով, ես ապացուցել եմ, որ հիմնականում այս գործընթացը անիմաստ է սկսել։ Եվ հիմա նկատեք, իրենք էլ երկրորդ մասին այլևս չեն անդրադառնում։ Նկատած կլինեք հավանաբար։ Մի հատ խնդրում եմ ուշադրությամբ նայեք։ Հիմա արդեն մի տևական ժամանակ է, շուրջ 1 ամիս է, միայն խոսում են առաջի բաժնի մասին։ Խոսում են այն մասին, որ ստորագրությունները հավաքենք, սկսենք գործընթաց, մի հատ վարչապետության թեկնածու գեներացնենք, դե համաձայնության եկեք, հլա չենք տա Ազգային ժողով, մինչև ստորագրությունները չհավաքվի։ Այն երկրորդ բաժնի մասին, որ պիտի գնա Ազգային ժողով, այլևս էլ չեն խոսում, քանի որ գիտեն, հավանաբար իմ բացատրություններից եւ իմ նմանների բացատրություններից հետո, այդքան էլ չմեծամտանամ, ասեմ, միայն իմ պատճառով ա եղել, իմ նմանների բացատրությունների պատճառով հասկացան, որ երկրորդ բաժին իսկապես խոցելի է, այդտեղ իրենք պաշտպանվելու որևէ բան չունեն եւ մենք ճիշտ ենք ասում։ Եվ այդ ամբողջ իրավական բացերը գոյություն ունի այս նախաձեռնության իրականացման մեջ իմպիչմենտի, եւ իրենք տեղ չեն հասնելու։ Հիմա այդ երկրորդ բաժինը վարպետորեն թաքցնում են, էլ չեն խոսում դրա մասին, միայն առաջի բաժնի մասին են խոսում, որը հիմնականում հենց իրենց իսկական նպատակն ա եղել սկզբից։ Այսինքն իրենց հիմնական թիրախը եղել է հենց առաջի բաժինը՝ բերել գործընթացը, հասցնել մինչև մի ինչ-որ վարչապետության թեկնածուի գեներացում, որ իրենց ուզած մարդը կլինի, հավաքել ընդդիմության ստորագրությունները դրա տակ, եւ հենց այդտեղ գործընթացը պիտի ավարտվեր, որտեղ իրենց հիմնական նպատակը դա է եղել, որ իրենք կարողանան մեկի կեղծ կերպով, արհեստական կերպով ընդդիմության ուրեմն թեկնածու նշանակել։ Երկրորդ բաժինը կարևոր չի եղել։ Հիմա իմ ասածն ինչ է, ժողովուրդ ջան, էս ա, որ այս գործընթացը, իմպիչմենտը երկու հիմնական բաժիններ ունի։ Մեկ, այդ առաջին փուլն ա, նախաձեռնությունն ա, որը սկսվում ա ստորագրություններ հավաքելուց, 36 հատ ստորագրություն պիտի հավաքվի մինչև Ազգային ժողովի նախագահին ներկայացվելը, սա առաջին փուլն ա, որ պիտի կատարվի։ Երկրորդ փուլը արդեն սկսվում է 48 ժամ անց, եւ չի պիտի 50 ժամից էլ անցնի, որը լինում է իրավական քննարկում արդեն Ազգային ժողովում, այդ Ազգային ժողովի կանոնակարգով քննարկումն է, որի մասին ձեզ համար բոլորովին, եթե նկատած լինեք, Էդգարը չի բացատրել, թե քանի րոպե ա քննարկում լինում, քանի ժամ ա քննարկում լինի, քանի հոգի պիտի գան ելույթներ ունենան, ինչպես ա քվեարկությունը լինում, այդ ընթացքում Նիկոլը ինչ ա անելու, այդ ընթացքում այդ վարչապետի թեկնածուն ինչ ա անելու, սրանց մասին ձեզ համար չեն բացատրել եւ չեն էլ բացատրելու, որտեղ խոցելի բաժին տեղ ա։ Այս երկրորդ բաժինն էլ կա։ Իսկ այս գործընթացը արդյունքի հասնելու համար, Նիկոլին իշխանությունից հեռացնելու համար, այս երկրորդ բաժինն ա, որ կարևոր ա։ Այս երկրորդ բաժինն ա, որ ձեզ արդյունքի է հասնելու, որի մասին այս մարդիկ այլևս էլ մեկ ամիս ա չեն խոսում։ Հիմա եթե այս երկրորդ բաժինը դուք կասկածում եք, որ լինելու ա, չի լինելու, հաջողության եք հասնելու, չեք հասնելու, այն առաջի բաժնին սկսելու իմաստը ո՞րն ա։ Այսինքն դու այն առաջի բաժինը սկսում ես, իմանալով, որ այս երկրորդ բաժնում արդյունք չես ստանալու, ինչու՞ պիտի այն առաջի բաժինը սկսես։ Ամբողջ Հայաստան դաշինքի ասածը հենց սա էր, որ այս մարդիկ չհասկացան, երբ ասում են ձեր գործողությունը անլուջ ա, Այստեղ անլրջությունը, որ եթե դու երկրորդ բաժինը նկատի չես առնում, եւ հիմա վարպետորեն արդեն մեկ ամիս է դրա մասին ոչ լայվերի ընթացքում, ոչ բազմաթիվ հարցազրույցների ժամանակ չեք խոսում, ասում եք դե լավ, առաջի բաժինը հələ սկսենք, 36 հատ ստորագրություն հավաքենք, հələ չենք տա ազգային ժողովի նախագահին, կսպասենք, էլի ստորագրություն հավաքենք, էլի ստորագրություն հավաքենք, դե գիշ չենք տանենք հանձնենք ազգային ժողովը։ Ընկեր, եթե չես հանձնելու ազգային ժողովի նախագահին, բա խի ես այդ ստորագրությունները հավաքում։ Ինչ ես ստորագրություններ հավաքում, եթե չես հանձնելու, սպասելու ես հլա դեռ մի որոշ ժամանակ։ Հիշենք, որ մեկ ամիսից հետո, եթե չեմ սխալվում, ազգային ժողով անցնելու ամառային արձակուրդները ընդհանրապես չկան, հետո է սեպտեմբերն է, արդեն հետո պիտի ուզես չուզես մտնես ընտրական գործընթացի մեջ։ Բա ի՞նչ է ձեր նպատակը, եթե միայն պիտի ստորագրություններ հավաքեք, այդ երկրորդ բաժնին չեք անցնելու։ Սա ուզում եմ ասել, որպեսզի հասկանաք այս մարդկանց որտեղ է իրենց անլրջությունը։ Շատ են խոսում Հայաստան դաշինքի եւ պատիվ ունեմ դաշինքների հայտարարությունների մասին։ Հիմա շատ այս բացատրության, որ ես ձեզ ներկայացրեցի, մի քիչ հիմա ավելի մանրամասնանամ, այդ որ երկու մասի բաժանեցի, մեկը սկզբնական այդ նախաձեռնության առաջին բաժինը, որ ընդհանրապես անիմաստ է, եւ երկրորդը, երկրորդ բաժինը, որ կարևոր բաժինն է, եւ դրա վրա պետք է հիմնական կենտրոնացումը լիներ, եւ եթե երկրորդ բաժինը չի լինում, առաջին ընդհանրապես անիմաստ է սկսելը, երկրորդի բաժնին։ Հայաստան դաշինքը մի հայտարարություն տարածեց, հետո պատիվ ունեմ դաշինքը մի հայտարարություն տարածեց։ Երկուսի կապակցությամբ էլ հիմա այս մարդիկ փորձում են քննադատաբար մոտենալ, բայց դե հիմնականում իրենց քննադատությունները ուղղված է, ինչպես արդեն սկզբից էլ պարզ էր, Հայաստան դաշինքին, քանի որ իրենց հիմնական թիրախում Հայաստան դաշինքն էր, եւ գիտենք, թե այս գործողությունները որտեղից է սկսվել, ինչ է անցնում դառնում։ Հետաքրքիր կերպով պատիվ ունեմ դաշինքի տարածած հայտարարությունը տեղավորվում է այս նախաձեռնության հենց առաջին բաժնի մեջ։ Այն բաժինը, որ այս Էդգարը եւ Նարեկը կենտրոնանում են։ Երբ ես ասում եմ, այս մարդիկ բոլորը համադրված են աշխատում, պատիվ ունեմ, հանրապետական, այդ Նարեկ, Էդգար փորձում են ասեն, մենք կապակցություն չունենք, դե այդ ամբողջ լրատվամիջոցներն էլ հավանաբար պատահաբար են հանրապետական լրատվամիջոցները առավոտից գիշեր լցված Նարեկի ու Էդգարի լայվերով ու հարցազրույցներով։ Հիմա դա հավանաբար ամենը պատահաբար է, այդպես իրանք որևէ կապակցություն չունեն, բայց գոնե այս փաստը արդեն շատ ակնհայտ է, որ պատիվ ունեմ դաշինքի հայտարարությունը տեղավորվում է այս գործընթացի հենց այդ առաջին բաժնի մեջ, որ ընդհանրապես այս մարդկանց հիմնական նպատակն է եղել կեղծ վարչապետության թեկնածու ներկայացնել, մի շարք ստորագրություններ հավաքել, մինչդեռ Հայաստան դաշինքի հայտարարությունը տեղավորվում է եւ բացատրվում այս գործընթացի հիմնական բաժնով, որը երկրորդ բաժինն է, գործնական եւ տեխնիկական եւ իրավական փուլն է, որը գործնականում անիրագործելի է եւ անլուրջ է։ Բացատրեմ ինչու եմ ես նման հավակնություն կատարում։ Փորձենք կարդալ պատիվ ունեմ դաշինքի հայտարարություն։ Պատիվ ունեմ ինչ էր նախապայմանները ներկայացրել, ասել է, որ վերահաստատում ենք, որ այս պահին իշխանափոխության հասնելու ամենահավանական եղանակը վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացն է, մոտավորապես նման ձևակերպում Հայաստան դաշինքի մոտ էլ կա, որ այո, ձևերից մեկը իմպիչմենտն է, չեն հերքում դա։ Պատիվ ունեմը երկու կետ ավելացրել։ Գործընթացն ավելորդ քաղաքական նկատումներով չբարդացնելու համար հայտարարում ենք, որ այս պահին չունենք վարչապետի թեկնածու, պաշտոնապես հայտարարում են վարչապետի թեկնածու իրենք չունեն, իբր թե ձեռքները լվանալով, որ իրենք որևիցե պատասխանատվություն այստեղ չեն կրում, բայց հիմնական կետը երրորդն է։ Մեր պատրաստակամությունն ենք հայտնում առանց որևէ նախապայմանի քննարկել թեկնածուի հարցը ու նախաձեռնել վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց։ Տեսնում եք, այստեղ գործնական փուլի մասին որևէ բան չկա, որ հետագային ինչ կլինի, ինչպես եք երաշխավորում, որ սա հաջողության կհասնի, որտեղից եք այդ ԿՊԱ-ականների ստորագրությունները հավաքելու, որտեղից եք վստահ, որ կմիանան ձեզ, որտեղից եք վստահ, որ Նիկոլը ոչինչ չի անում։ Այս հայտարարության մեջ ոչինչ չկա։ Հիմնականում, եթե նայեք, հենց ուղղակիորեն այդ նախաձեռնության առաջին այդ անիմաստ բաժնով է բացատրվում այս հայտարարությունը։ Իսկ Հայաստան դաշինքի հայտարարության մեջ ինչ կա։ Հայաստան դաշինքը շատ հստակ կերպով անդրադառնում է նախաձեռնության երկրորդ բաժնին։ Ինչ ասում։ Ասում է, որ Հայաստան խմբակցությունը միաձայնությամբ վերահաստատում է իր պատրաստակամությունը, չեն ասել, որ չենք միանա։ Հակառակ այն բանի, որ ասում են, խոչընդոտում են, թույլ չեն տալիս, հակառակ են, այդպիսի բան չկա։ Վերահաստատում են իրենց պատրաստակամությունը տրամադրելու մեր բոլոր 28 պատգամավորների ստորագրությունները իմպիչմենտի գործընթացի մեկնարկի համար, եթե նման գործընթաց նախաձեռնողները կարողանան ապահովել պակասող 8 պատգամավորների ստորագրություն, այսինքն արդեն մտնում են տեխնիկական այդ բաժնի մեջ, որ լավ, մենք մերը դրեցինք, բա մնացածը որտեղից եք հավաքելու, բերեք սկսելու համար։ Ինչպես նաև հրապարակավ կհայտարարեն իմպիչմենտի հաջողության հասնելու համար անհրաժեշտ ժողովրդական զանգված ապահովելու իրենց կարողության եւ պատասխանատվության մասին։ Շատ հստակ ասված, այսինքն գործողության, որտեւ սկզբնական փուլում հենց Նարեկը, Էդգարը մտնեք իրենց լայվերը նայեք, ամենտեղ ասում էին, որ այո, պիտի փողոց գեներացվի, առանց փողոցի գեներացման ու քպականները չեն գա միանա մեզ։ Այդ գործոնին ասում էին, այս մարդիկ ասում են, օքեյ, դու գնացեք, սկսեք այդ գործնական փուլերը, մենք պատասխանատվությունը ստանձնենք, հայտարարենք, որ մենք կանենք, մենք կստորագրենք։ Ուրեմն Հայաստան դաշինքի հայտարարությունը տեղավորվում է երկրորդ բաժնի մեջ, որ ասում է դուք այդ նախառաջի բաժինը կարևորը չի, կարևորը երկրորդ բաժինն է, որ եթե դուք կարող եք այդ բաժինը արդյունքի հասցնել, հետո պիտի սկսեք առաջի բաժինը։ Եթե երկրորդ բաժինը օդում մնալու է, արդյունքի չի հասնելու, ինչու պիտի առաջին բաժինը սկսես, անլուրջ գործողությունների գնաս եւ ավելի Նիկոլի դիրքեր ամրապնդես։ Հետաբար ես ուզում եի այս երկու հայտարարությունները իրար հետ համեմատեք, որպեսզի հասկանաք ինչպես է այս երկուսը իրարից տարբերվում եւ բաժանվում։ Ի դեպ, Հայաստան խմբակցության այդ հայտարարության մասին հետաքրքիր վերջին շրջանում տեղեկություններ են տարածում, սուտ, մուտ, այդպես թե Էդգարը եւ թե ուրեմն Նարեկը։ Ինչ էր ասում։ Ասում են այդ խմբակցության նիստ չի եղել, որտեղ է եղել, ինչու տակը ստորագրություններ չկան, պատիվ ունեմի, ես ինչ գիտեմ, 6 պատգամավորները տակը ստորագրել են, բայց Հայաստան դաշինքի ստորագրությունները տակը չկան։ Հիմա գիտեք հետաքրքիր որն է, եթե Հայաստան դաշինքի պատգամավորները անձամբ հատ-հատ տակը ստորագրած լինեին, այս մարդիկ ուրիշ բան էին ասելու։ Ասելու են, բա, բա տեսեք, այս խմբակցություն էլ չկա, տեսեք, այստեղ միաձայնություն չունեք, տեսեք, անհատ-անհատ են հանդես գալիս, էլ նախկին միասնականությունը չունեն։ Ամեն դեպքում մի բան ասելու ինչ-որ առիթ կգտնեն։ Խնդիրն է, որ հիմնականում այդ մեկ անվան տակ հանդես գալը շատ հստակ ուղերձ է հղում, որ այս խմբակցությունը իր որոշումների մեջ միաձայն է, տարաձայնություններ չունի, եւ բոլորը մեկ մարդու պես մեկ որոշում են ընդունում, եւ բոլորը կառչած են իրենց ընդունած որոշումը։ Այդտեղ անհատներ չկան կամ միասնական որոշում որպես խորհրդարանական խմբակցություն։ Հիմա ինչ կուզեք տարբեր, այդպես ասած, գնացեք ազգային ժողովի կանոնակարգից հիմար հոդվածներ անեք, որ խմբակցությունը պետք է առանձին, ամեն պատգամավոր առանձին, դա մարդիկ խմբակցություն են, նիստ են գումարել, որոշում են կայացրել։ Տեսնում են, որ իրենց հայտարարությունները անիմաստ է, հիմա Էդգարը ինչ ասում, ասում է, որ այդ խմբակցության նիստը որտեղ է կայացել, մենք նամակ ենք գրել, մեզի պիտի պատասխան տան, չեն պատասխանել, որտեղ է կայացել, երբ է կայացել, ով է ներկա եղել, հավանաբար պիտի գրել, ինչ էիք հագել, կոստյում էիք հագել, փողկապ էիք կոպել, չի կոպել, թեյ էիք խմում, կոֆե էիք խմում սեղանի վրա։ Լուրջ եք ասում, Էդգար, պիտի այդ ամեն ինչի մասին նստեն ձեզ բացատրություն տան։ Ընդհանրապես դուք ով եք։ Դուք ով եք։ Ով է ձեզ մանդատ տվել, որ նման պահանջներ ներկայացնեք ընդդիմադիր խմբակցության ազգային ժողովին։ Ով է ձեզ այդ մանդատը տվել, ով է ձեզ լիազորել նստեք խմբակցությունից պատասխան պահանջեք, որ դուք ձեր նիստը որտեղ եք գումարել, ում տուն որտեղ եք գումարել, ով է մասնակցել, ով է բացակա եղել, ով է ներկա եղել։ Այս հարցերի մասին կարող եք կասկած ունենալ, եթե այդ հայտարարության տարածումից հետո գոնե մեկ պատգամավոր Հայաստան խմբակցությունից միտեղ ելույթ ունեցած լինեք, հակառակն ասած լինեք, կամ ասել ես չեմ մասնակցել, ես դեմ եմ այդ որոշմանը, ես կողմ եմ իմպիչմենտին։ Բացառված է, նման բան չի եղել։ Հետևաբար դուք ինչ իրավունք ունեք կասկածի տակ առնելու խմբակցության տված որոշումը։ Հələ Նարեկը մտնում է այդ իրենց սովորական նիկոլական այդ մուտիտներով, այ ես տեղեկություն ունեմ, որոշները բացակա են եղել, կողմ չեն եղել։ Անուն ասա, ով է համաձայն չի եղել։ Դե Նիկոլի այդ մուտիտներին բոլորս էլ ծանոթ ենք, ըստ օդում կախված լուրերի, այսպես ասել, հետո մի բան տարածել քպական, նույն ոճն ով եք առաջնորդում։ Ձեր մոտ են դաստիարակվել, չէ՞, այդ մարդիկ։ Բոլորն էլ ձեր դպրոցներից են դուրս եկել, ձեր մոտ են դաստիարակվել, դուք իրենց վարպետն եք, գիտեք ինչպես։ Ես կրկնում եմ, ասում եմ, ես խմբակցության նամակ եմ գրել, պիտի ինձ պատասխաներ Սեյրան Օհանյանը, որտեղ այդ նիստը գումարվել, չի պատասխանել։ Տեղեկությունների ազատության օրենքի համաձայն պիտի ինձ պատասխանեին, որ որտեղ են այդ նիստը գումարել։ Ինչու պիտի քեզ պատասխանեին, ընկեր։ Ով ինչ հարցով դիմեց խմբակցությանը, այդ տեղեկությունների ազատության հարցով պիտի պատասխան տան։ Հիմա վաղը լսեք, նամակ գրեք, ասեք, ես ինչ գիտեմ, այդ օրը տապատ էիք հագել, թե շորտիկներով էիք գնացել ազգային ժողով, ես ինչ խմբակցության նիստին մասնակցել, կամ սեղանի վրա թեյ էիք խմում, թե կոֆե էիք խմում։ Պիտի լսեն ձեզ պատասխանեն այդ ամենը, հետո անուն էլ դնեք ազատության, այդպես ասած, տեղեկատվությունների ազատության օրենք։ Հələ մեկ էլ մոննաթ են գալիս, ասում են, դե ես չեմ դիմել դատարան այդ հարցով, քանի որ Արցախի հերոսը չեմ, մի հատ էլ դիմի դատարան։ Մի հատ էլ դիմի դատարան, տեսենք հետո ինչ ա լինում։ Էդգար Ղազարյան։ Կրկնում եմ, ով ա ձեզ մանդատ տվել, ով ա ձեզ լիազորագիր տվել նման ոճով խոսել խմբակցությունների հետ խորհրդարանական։ Ո՞վ է ձեզ կարգել այդ պաշտոնին։ Ո՞վ է ձեզ իրավունք տվել ձեր ձեռքը նժար առնեք, ընդդիմությանը դնեք, չափեք ով է լավը ընդդիմադիր, ով է վատ ընդդիմադիր։ Դուք ձեր կյանքում ինչ արած կաք այս պայքարի մեջ, բացի versus Ղազարյան versus Ղազարյան ձայնագրել ու կապիկություն անել, ծաղրածություն անել այստեղ այնտեղ։ Դուք ինչ եք արել։ Բացի այն, որ Նիկոլի վրա փող աշխատեք, այս եթերից այն եթեր վազեք։ Կներեք, հիմա պարտավոր եմ, եթե դուք այդ մակարդակ եք իջնում, մենք էլ այս մակարդակի իջնենք խոսելաոճի մեջ։ Այն մեկն էլ իհարկե գարեջրատան մեջ գարեջուր է ծախում, փաբում, ժողովրդին հավաքում է, այդտեղից փող աշխատում։ Հիմա եկել են պահանջատեր են եղել, ինչ գիտեմ, իմպիչմենտ ու իմպիչմենտ ու խմբակցությունը պիտի մեզի պատասխանի որտեղ են իսկ գումարել։ Խմբակցությունը հայտարարություն է տարածել, էդ էլ հայտարարություն է։ Անհանգիստ եք, գնացեք գլուխներդ խփեք պատերին, չեք սիրում էդ է։ Ու հիմա գիտեք հետաքրքիր որն է, ժողովուրդ ջան, որ այս մարդիկ, այս երկուսը ընդհանրապես ընտրությունների չեն մասնակցել։ Ոչ Նարեկը, ոչ Էդգարը ընտրությունների չեն մասնակցել, իրենք հազար անգամ իրենց լայվերի հարցազրույցների ժամանակ, հենց վերջին հարցազրույցի վերջին ժամանակ լայվի ժամանակ երկուսն էլ ասել են, ոչ ընտրությունների են, չեն Հայաստան դաշինքին չեն ձայն տվել, հավանաբար Պատիվ ունեմ են դարձնեցվել, առավել ևս ընտրությունների չեն մասնակցել։ Ախպեր, եթե դու ընտրությունների չես մասնակցել, ինչի ես պահանջատել։ Ում իրավունքով է ժողովրդի անունից հանդես գալ, եթե դու ընդհանրապես այդ ընտրություններին չես մասնակցել, ընդհանրապես այս ազգային ժողովին դու չես ընտրել կամ չես ձայն տվել։ Ամեն մեկ էլ գալիս են ասում են Ռոբերտ Քոչարյանը ասեց կրելու եմ, չկրել։ Ռոբերտ Քոչարյանը գրպանից պիտի հաներ այդ կրել, դուք պիտի գնայիք մասնակցեիք ընտրությունների, ձայն տայիք, որ հետո դրա հետևանքը լիներ Հայաստան դաշինքի Ռոբերտ Քոչարյանի կամ Արթուր Վանեցյանի կամ Պատիվ ունեմի կրելը։ Դուք սան չեք տվել։ Դուք էլ եք պատճառ դարձել, որ չկրեն։ Դուք եք Նիկոլին պահել իշխանության ընտրություններին չմասնակցելով։ Այդ չկրելու պատասխանատու հիմնականը դուք երկուսն եք ձեր երկու ձայներով եւ ձեր նմաններով։ Ու իմ համար զարմանալի է, որ ասում են, օրինակի համար, ես շատ ասում այդ Նարեկի հարցազրույցում, որ այն 2020 թվականի հունիսի 21 թվականի հունիսի, չէ, 18-ին էր այդ վերջին մեծ հանրահավաքը, որ եղավ Հանրապետության հրապարակում Հայաստան դաշինքը։ Ես էլ էի այնտեղ մասնակցում։ Ինչի էիր մասնակցում։ Ինչի էիր մասնակցում, եթե ընտրությունների չէիր մասնակցում։ Եթե դու ընդհանրապես ընտրությունների գործընթացին հավատացած չի եղել, եթե հավատացած չես եղել, որ այդ ընտրություններում կրելու է Ռոբերտ Քոչարյանը կամ Պատիվ ունեմը չի տարբերում, ընդհանրապես ընդդիմությունը հաջողելու է, բա ինչ ես գնացել մասնակցել կանգնել այդ հրապարակում։ Եթե դու նման դիրքով գնում ես կանգնում ես հրապարակում, ես դրանից մեկ հետևություն կարող եմ անել, որ կողքինիդ ականջի մեջ չշնչաս, գիտես, այստեղ հավաքվել են, չմասնակցես ընտրությունների, մեկը չեն հաղթելու, Նիկոլը մնալու է։ Այն կողքինի ականջի մեջ չշնչաս, այն մեկի ականջի մեջ չշնչաս։ Եթե դու մի գործընթացի հավատացած չես, ավելի լավ է, որ ռադդ քաշես, կողքը կանգնես, ընդհանրապես չմտնես այդ գործընթացների մեջ։ Ի դեպ, նախագահ Քոչարյանը ժամանակին նույնն էր ասել գործընկերներին։ Ասել էր, եթե չեք հաջողելու, չեք աշխատելու, ընդհանրապես կողք կանգնեք, մի խանգարեք։ Իսկ դուք կողք չեք կարել, մտել եք, խանգարել եք, հիմա իբր թե պահանջատերել եք, որ ոնց մենք կկրենք, չեք կրելու։ Չեն կրել, որտեվ դուք ձայն չեք տվել, դուք չեք մասնակցել ընտրությունների եւ ձեր նման մարդիկ, որոնց ապակողմնորոշել եք ձեր լրատվամիջոցների միջոցով, բոլորին ապակողմնորոշել եք այս ընթացքում, որպես ընտրությունների չմասնակցեն, եւ հիմա նույնն եք անում։ Կներեք, ջոջո, մի քիչ այստեղ հունից դուրս եկա, բայց այս մարդկանց պիտի երբեմն իրենց շատ այսպես հստակ անդրադառնաս, իրենց մասին խոսես, որպեսզի հասկանան, որտեղ կարծում եմ միայն իրենք կարող են այդ ոճերի մեջ լինել, այդ ոճերով խոսալ ու պահանջատեր լինել ուրիշներից, եւ ասել ինչու դուք չեք արել, ասում եք կրենք, չեք կրել, մենք այսպես կանենք, այնպես կանենք։ Կանող էիք, եկեք անեիք այսքան ժամանակ։ 2.5 տարի եկեք անեիք։ Եվ հիմա հետաքրքիր է, գիտեք, այս նույն Նարեկ Մալյան, հիմա ես այստեղ շատ խառն եմ խոսում, կներեք մի քիչ, բայց պարտով այսպես թեմաներ է գալիս են։ Իր վերջին հարցազրույցը, որ եթե չեմ սխալվում, 2 օր առաջ է տվել 168 կետերի մեջ, այնտեղ շատ հստակ իրեն հարց են տալիս, դուք գիտեիք, որ ընդդիմությունը չի միանա, ասում է, այո, ես սկզբից գիտեի չի միանա, բայց այս գործընթացը սկսել է։ Մարդիկ իրենց հիմնական նպատակը հենց սա է եղել։ Իմացել են, որ այս գործընթացը անլուրջ է, անլուրջությամբ հանդերձ սկսել են, որպեսզի բերեն կանգնացնեն ընդդիմությանը փաստի դիմաց, ասեն դե կամ կմասնակցես, կամ չես մասնակցել, չմասնակցես, կասեն, որ դու Նիկոլին կողմ ես։ Ո՞վ է այդ ձևաչափը ճշտել։ Ո՞վ է ասել, որ ձեր գործընթացին ով չմասնակցեց, ուրեմն Նիկոլին կողմ է։ Մարդիկ կարող են ձեր գործընթացին չմասնակցել, Նիկոլին էլ դեմ լինել։ Դուք ընդհանրապես ով եք այս ընթացքում։ Ո՞վ է ձեզ այդպես մի հատ բևեռ նշանակել այստեղ, որ կամ ձեզ կողմ են, կամ Նիկոլին են կողմ, կամ ձեզ այ հակառակ ուրիշ տեսակ տարբերակ չի կարող լինել։ Մի ցույց տվեք այդ լիազորագիրը, այդ մանդատը, որ ձեզ տրվել է ժողովրդի կողմից, որպեսզի դուք իր կողմից նման հայտարարությամբ հանդես գաք։ Վերջին սոցհարցումը, որ եղավ, դուք ընդհանրապես 9% ունեք իմպիչմենտիստներ այդ ամեն ինչ մեջ։ Այդ սոցհարցումները վերցրեք նայեք, չէ՞, ժողովրդին փորձում եք խաբել նախկին բանի ժամանակ, լայվի ժամանակ բացահայտեց հստակորեն տվյալները հրապարակեցի, չէ՞, որ 36-7% հավատացած ա, որ ընտրություններով կենի Նիկոլին փոխել, հետո երկու հատ ուրիշ տարբերակներ կան, հրաժարական, փողոցային ճնշում, նոր վերջի տարբերակը դուք եք, 9-րդ տարբերակը դուք եք, որին ժողովուրդը հակված է։ Այդ 9%-ն էլ հավանաբար ձեր լրատվամիջոցներին լսել են, խաբվել են ձեզանով, հավատացած են։ Հիմա դուք 9%-ին բերել եք, այդպես անում եք, դուք ամբողջ ժողովուրդ այդպիսի պահանջ ա ներկայացնում, դեռ ժողովրդի կողմից էլ հանդես են գալիս, ով որ մեզի չմիացավ, ուրեմն կողմա Նիկոլ Փաշինյանին։ Ես մի հատ նայեմ այստեղ ժողովուրդ, ինձ ես թեմաներ որ գրել եմ, որ ես մասին ուզում անպայման այսօր ուրեմն խոսեմ։ Okay, հասնենք այս վերջին նախաձեռնությանը, որ ուրեմն Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը հանդես եկան դրանով եւ հետո Էդմոն Մարուքյանին ներկայացրեցին որպես վարչապետի թեկնածու։ Ակնհայտ է, որ այս ամեն ինչի թիկունքում կանգնած է Նիկոլ։ Ես գրել էի, որ Նիկոլը, կամ ասել եմ, որ Նիկոլը անսահման հնարավորություններ ունի այս իմպիչմենտի գործընթացը կասեցնելու համար։ Ունի իրավական հնարավորություններ, էլ հրաժարականից բռնած, մինչև նիստի գումարում թույլ չտալ 2 ժամ, որից հետո նախաձեռնությունը հանվում է եւ համարվում է, որ ազգային ժողովը իրեն վստահություն ա տվել։ Դրանք բոլոր իրավական կողմեր են, որոնց մասին ես անգամներ բացատրել եմ, այդ կարիք չեմ զգում նորից ասեմ, կարծում եմ այնքան ամուր կար փաստերից, որ արդեն Էդգարն ու Արեգն էլ համոզվեցին այդ հարցում, այլևս դրա մասին չեն խոսում եւ այդ ես գոնե այս հարցում իրենց հաղթել եմ։ Անկեղծ ասած, ես չէի մտածում, որ իրենք կարող են Հովիկի եւ Հակոբ Ասլանյանի միջոցով էլ Նիկոլը կարող է այդ գործընթացը կասեցնել, բայց հիմա ինչ արեց, ուղղակիորեն հիմա, չգիտեմ, այս ասեմ ձիով քայլ արեց, ճիշտ եմ ասում թե չէ, բայց մեկը այդպես ասած, մի տեսակ կարծես այս մարդկանց շախումատ արեց Նիկոլ, դժբախտաբար կարողացավ անել։ Այս մարդիկ չպետք է մտնեին այս խաղի մեջ, որպես հետո Նիկոլի կողմից նման խայտառակ վիճակում իրենք չհայտնվեին։ Հիմա հիշենք, Հովիկ Աղազարյանը հայտարարեց, որ մենք կմիանանք ուրեմն նախաձեռնությանը եւ իմպիչմենտ կհայտարարենք։ Դրանից անմիջապես հետո, այսինքն իրենց կուսակցության այդ երկու դեմքեր կան հիմնականում այդ այսպես կոչված մաս կուսակցություն, որ նույնիսկ կարծեմ այդ դեռ գրանցում էլ չունի, Հակոբ Ասլանյանը մյուս դեմքը, Հակոբ Ասլանյանը հարցազրույց տվեց, որ ինքը իմպիչմենտին չի հավատում եւ ինքը այսպես բառ գործածեց, որ ինքը խալաստոյ կրակող չեմ ես, խալաստոյ չեմ կրակում, բան չեմ անում, օգուտ չունի եւ չեմ միանա այս նախաձեռնությանը, դեմ ա եղել ինքը հիմնականում։ Հետո Հովիկ Աղազարյանը հայտարարեց, որ մայիսի 20-ին իրենք վարչապետության թեկնածու կհայտարարեն, այսինքն լինում է երեքշաբթի օր։ Պիտի երեքշաբթի օրը հայտարարեին։ Հիմա ամբողջ այս ժողովուրդն սկսեցին խոսել, դե հա, դե Հովիկ Աղազարյանն է, նախկին անգամ էլ էր ասել Մոսկվայի ընկերս, բան այնտեղից ասում եմ Մոսկվայի ընկերս ինձ խորհուրդ տա, ինչ անեմ, բան չանեմ, հետո պարզվեց տապես Մոսկվայի ընկեր չկա, որ խորհուրդ տա իրեն, այդպես բլեֆ էր արել, բան էր արել, մտածին դե էս էլ բլեֆ արել, թեկնածու չունեն, ով է գալու իրենց կուսակցության թեկնածու կանգնելու կամ իրենց մտնելու իրենց դրոշի տակ, որպեսզի Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը ասեն դե բլեֆ արել է, դե երեքշաբթին էլ կանցնի, որևէ բան չի անելու, մեկը մենք մեր թեկնածուն այդպես հանգիստ կտանենք, կգեներացնենք։ Ու ահա միանգամից հունիսի մայիսի 16-ին, ասենք իրենց որոշված ժամկետ, միշտ էլ ժողովուրդը հանգիստ այսպես արխային իրենց գործն էին առաջ տանում, Հովիկ Աղազարյանը հայտարարեց, որ իրենք ունեն վարչապետի թեկնածու եւ դա Էդմոն Մարուքյանն է։ Դե պարզ է, բայց բոլորի Նիկոլն ա կանգնած թիկունքում եւ Նիկոլի կազմակերպած խաղն է այս իմպիչմենտի գործընթացը ձախողեցնելու համար։ Հիմա Էդմոն Մարուքյանը ներկայացվել է պաշտոնապես որպես այս ուրեմն նախաձեռնության վարչապետի թեկնածու։ Դե վարչապետի թեկնածու եք ուզում, հեսա կա է, հիմա դե գնացեք սկսեք։ Հիմա ի դեպ, եթե նայեք Նարեկի եւ Էդգարի հարցազրույցները սկզբից, բոլորն ասում են, դե կարևոր չի վարչապետության թեկնածուն ով լինի, հենց այնքան որ Նիկոլի ձեռքից պրծնենք, հենց այդ է կարևոր մեզ համար։ Դե հիմա դե գնացեք կանգնեք Էդմոն Մարուքյանի մեջքին, իրեն պաշտպանեք։ Դե երկու օր է, երկուսով հարցազրույց են մտնում, լայվ են մտնում, այս եթերից են եթեր են մտնում, փորձում են մի կերպ այս ամենը պարտկել, մի տեսակ արդարացնել, բացատրություններ փնտրել, բայց կարծում եմ անօգուտ մի բան է, որտեղ իրենք մնացել են իրենց նախաձեռնած այս սկսած այս նախաձեռնության տակ, հիմա տակից չեն կարողանալու դուրս գալ, որտեղ իրենք էին հայտարարել, որ կարևոր չի վարչապետության թեկնածուն ով լինի։ Մեկը թող լինի, մենք կգնանք իր մեջքին կկանգնենք, անենք։ Հիմա երկու հատ այսպես կոչված ընդդիմադիր պատգամավորներ, Հովիկ Աղազարյան եւ Հակոբ Ասլանյան, առաջինը ընդառաջել են եւ վարչապետության թեկնածու են ներկայացնում։ Մի հատ ուրիշ թեկնածու են դերսից ա եկել իրան ներկայացել ռեֆորմիստների կուսան Վահան Բաբայանը, մի ժամանակ Բարգավաճի հետևից էր, հիմա Սերժ Սարգսյանին առավոտից գիշեր գովում բանանում, էլ են ինքնառաջադրվել, հա, դե հիմա կարծեմ ինքնառաջադրումներ քիչ չեն լինելու, Հայաստանում ամեն գիշեր լիքը մարդ քնում, առավոտյան մի քանի միլիոն փրկիչներ են արտանում, ամեն մեկն էլ կարծում է ինքը Հայաստանի փրկիչն է լինելու, ինքն ամենից լավ իմանում, ուրիշները չէին իմանում այս օրենքները, իմպիչմենտ, բան, իրենք պիտի գան մենակ ժողովրդին փրկեն։ Էդ էլ այս շարքի մեկն է, որ սկսած ամբողջ այս ընթացքում թե Բագրատ Սրբազանի, Սրբազան շարժում, դիմաչան, բոլորին էլ հավասարապես հարվածան, նույնիսկ դրան անդրադառնալու ես կարծում եմ անիմաստ է, որովհետև որևէ այս նախաձեռնություններից մեկը իր թիկունքին չի էլ կանգնել։ Բայց Էդմոն Մանուկյանի այս գործոնը շատ պարզ է, որ Նիկոլ Փաշինյանի հրահանգն է։ Հիմա սրանից հետո ի՞նչ է կատարվելու։ Ի՞նչ է կատարվելու։ Հայաստան դաշինքը շատ հստակ է եղել իր դիրքորոշումներն, ժողովուրդ։ Հայաստան դաշինքն ասել է, որ ես այն ժամանակ կմիանամ, իմ ստորագրությունները պատրաստ են, բայց քանի որ անլուրջ նախաձեռնության ես չեմ միանալու, պատասխանատվություն չեմ վերցնելու մեկ գործողության համար, որը վստահ եմ արդյունքի չի հասնելու, անլուրջ է, բայց չեմ էլ խանգարելու։ Գնացեք, 8 հատ ստորագրություն հավաքեք, այդ 8 հատ ստորագրություն ունեցեք մի հոգու անվան տակ, հետո պատասխանատվություն էլ հայտարարեք, դուք վերցնում եք, սա ձեր նախաձեռնությունն է, դուք եք սկսում այս նախաձեռնությունը, ասեք, որ փողոց էլ կգնար, ասենք, մենք տակ կստորագրենք։ Դե հիմա Հայաստան իմիջայլոց պատիվ ունեմ ասել, մենք առանց նախապայմանների ենք առաջնորդում, առանց նախապայմանների կստորագրենք ցանկացած նախաձեռնության տակ։ Դե հիմա թող պատիվ ունեմը գնա այդ նախաձեռնության տակ կստորագրի, պատասխանատվություն էլ վերցնի Հովիկ Աղազարյանի եւ Հակոբ Աստանյանի սկսած այդ նախաձեռնությանը, եւ հիմա տեսնենք։ Պարզ է չեն ստորագրելու, չէ։ Եթե ստորագրեն, քաղաքական ինքնասպանություն է լինելու, այսինքն դու գնաս Էդմոն Մանուկյանի վարչապետության անվան տակ ստորագրես, եւ բոլորս էլ գիտենք, իրենք վարչապետության ուրիշ թեկնածու են ունեցել, եւ այս ամբողջ գործընթացը, որ Նարեկը, Էդգարը սկսել են, հենց այդ է եղել, որ մյուս կողմից Հայաստան դաշինքն ասի գործողությունները անլուրջ է, ես չեմ մասնակցում, Ռոբերտ Քոչարյանը չի բնականաբար մտնելու նման այդպես անլուրջ գործողության մեջ, որի արդյունքը պարզ է ինչ է լինելու։ Հետո իրենք ասում են, դե լավ, ուրեմն դուք վարչապետության թեկնածու չունեք, մենք ունենք, իրենց են բերելու դնելու, պարտադրելու են իր վարչապետության թեկնածուի տակ ստորագրեք, ու դա դրանից հետո դառնալու է ընդդիմության միասնական թեկնածու, ինչը երկար ժամանակ ընդդիմությանը չի հաջողել։ Ընդհանրապես իմպիչմենտի փուլին էլ չպետք է հասնել այս ամեն ինչը։ Բայց հիմա գործնականում ինչ կլինի, կհասնի իմպիչմենտի փուլին։ Հիմա հետաքրքիր է, որ մինչև երեկ այս մարդիկ իրենց անունից էին խոսում, ասում են մենք նախաձեռնություն ենք սկսել, նախաձեռնողներն ենք, անում ենք, բան ենք անում։ Հիմա երեկվանից սկսել են պատասխանատվությունից խույս տալ, թե Էդգարը, թե Նարեկը, նայեցեք իրենց լայվերը ինչ են ասում։ Ասում են դե մենք նախ մենք ու պատասխանատվություն չենք կրում այս ամեն, մենք միայն ասում ենք սկսեք, մենք կապ չունի ինչ կլինի հետո, մենք ինչ անենք, պատգամավորը չէ նախաձեռնությունը սկսենք, ուրիշները պիտի սկսեն։ Սա իրենց ոտերը սկսեցին հետ քաշել արդեն։ Երբ որ ես ասում եմ մնացել են իրենց կատարած հայտարարության տակ, այստեղ եմ ասում, որ մնացել են իրենց կատարած հայտարարությունների տակ, նախաձեռնության տակ, չեն կարող դուրս գալ։ Հիմա փորձում են ամեն կերպ ասել մեզի կապ չունի, մենք միայն ասել ենք որ սկսեք, հիմա դուք ով կսկսի ինչ կանի, էլ մնացածը մեզի կապ չունի։ Չէ, ընկերներ, ձեզի կապ ունի, դուք եք այս ամեն ինչը սկսել։ Դուք եք այս մի կաթիլ մեղրը գցել գետնի վրա, հիմա այս ամբողջ բոլորան բարձրացել է, դուք էլ եք պատասխանատվություն կրում եւ դուք պիտի անեք։ Հիմա հետաքրքիր է, մի հատ լսեք Էդգար Ղազարյանի հարցազրույցները վերջին շրջանում որ տալիս է, բառապաշարն եմ ուզում ասեմ։ Ուղղակի այսպես է ինքը խոսում, որ ասում են 36 ստորագրություն։ Մենք ու գիժ չենք 36 հատ ստորագրություն հավաքվելով տանենք նախաձեռնությունը տանք ազգային ժողով։ Ամեն տեղ իր առաջի դեմքով է խոսում, առաջի դեմք հոգնակի է խոսում, այսինքն ինքն էլ այդ գործընթացի մասնակիցը եւ Նարեկն էլ տանենք, անենք, մենք ու գիժ չենք 36 հատով տանենք, մենք դեռ կհավաքենք, երբ որ այսքան եղավ հետո կտանենք, ամենտեղ այդպես էին խոսում։ Հիմա երեկվանից սկսել են փորձել, ասում են դե հիմա իրենք պիտի անեն, մենք հո չենք անելու, մենք տանողը չենք։ Ընկեր, եթե դուք այս ամեն ինչի անողը չեք, այդ նամակները ինչի եք գրում։ Եթե չէիք ուզում Հովիկը սկսի, բա ինչու եք նամակ գրել Հովիկին։ Լավ, իմ համար հարց է առաջանում, չէ՞։ Դուք էլ տեսնում եք փողոցում, իրեն հարց տվեք, դժբախտաբար ես չեմ կարող հարց տալ Նարեկին ու Էդգարին հիմա ուղղակի։ Դուք հարց տվեք իրեն։ Ասում են, դե մենք չէինք սպասում Հովիկ Էդգարը նախաձեռնողները լինեին, սկսեին։ Մենք սպասում ենք ընդդիմադիրները սկսեին։ Եթե սպասում եք ընդդիմադիրները սկսեին, 34 քանի հատ պատգամավոր կա ընդդիմադիր, նրանց նամակ գրեիք միայն։ Բա ինչ եք 107 հատ պատգամավորի նամակ գրել, եթե չէիք սպասում այդ 107 պատգամավորը սկսի։ Եթե դուք 107-ին նամակ եք գրել, հանդիպում եք պահանջում իրենցից, փորձում եք գնալ իրենց համոզել, որ Նիկոլը շեղվել այսպեսի ծրագրից, պիտի իրեն իմպիչմենտի ենթարկել։ Բա հետո բնականաբար դրա հետևանք պիտի լիներ, որ այդ մարդիկ հավանաբար ձեզ ընդունեն, ասեն, «Վա, այս Էդգարը ինչ լավ ասում, այս Նարեկը ինչ լավ ասում, մենք խենթ ենք, չենք այս ամեն ինչը տեսնում։ Հա, վաղը երթանք նախաձեռնություն սկսենք իմպիչմենտի»։ Դուք նամակ եք գրել, որ սկսեն, չէ՞, հիմա մարդիկ սկսել են, բա ինչից եք դժգոհ։ Ինչից եք դժգոհ։ Նամակ էի գրում, որ չսկսեին, բա խի ինչու եք նամակ գրում, ժողովուրդ ջան։ Դե երբ որ ասում են անլուրջ է ձեր գործողությունը, հենց դրա համար են ասում անլուրջ է։ Երբ որ ասում են խելք չունեք, չեք մտածում, ձեր հետո քայլերը չեք մտածում, դրա պատճառով են ասում։ Իհարկե, ես վստահ եմ մտածել եք, որտեվ բայց մինչև այստեղը չէիք մտածել, որ Նիկոլը կմտնի գործընթաց մեջ, ամբողջ գործընթացը կառնի իր ձեռը, կշեղի, կտանի իր ուղղությամբ։ Ու դուք կմնաք այսպես ձեր գործողությունների տակ, հիմա պարտավոր եք սաղը պատասխանատվության տակից խույս տաք, ասեք, թե մեզի կապ չունի։ Ասում դե մի 36 հատ ստորագրությամբ մի տարեք, մի տվեք, հիմա երեկվա լայվը լսեք Էդգարին, մի տեսակ այդպես ձեռ ոտի անգեն 36 հատ ստորագրությամբ չտանեք հանկարծ տաք ազգային ժողով, ուշադիր եղեք, չտրվեք սանց բանի, որտեղ գիտեն ընդհանրապես այս գործընթացը իրանք չպետք է տանեին տային ազգային ժողով, ժողովուրդ ջան, խաբել են ձեզ, սկզբից խաբել են, այս նախաձեռնություն ընդհանրապես ազգային ժողով չպետք է գնար, այս նախաձեռնության ամբողջ կենտրոնացում այդ առաջին բաժնի վրա էր, կեղծ մեկ հատ արհեստական ընդդիմադիր առաջնորդ կարգել, իրենց մարդուն կարգել, տակը ստորագրություն հավաքել գործող ընդդիմությունից եւ հետո դրան ներկայացնել որպես ընդդիմության միասնական թեկնածու, փորձել դրան անել հետագա ընտրական գործընթացներում։ Ի դեպ, այս մարդիկ իրենք էլ են պատրաստվում ընտրությունների համար, խաբում են ձեզ, ասում են մենք ընտրությունների համար չենք պատրաստվում, ընտրությունները մեկ տարի հետո է։ Խելոք մարդը, ով մի քիչ քաղաքականությունից իմանում է, հասկանում է, որ ընտրությունների համար հաջորդ տարվա հենց մի բանից դու պիտի պատրաստվես։ Ինչ որ Նիկոլն է անում։ Այս մարդիկ էլ են պատրաստվում։ Այս պրոժե, որ հիմա նախագիծը, պլանը, որ պրոյեկտը, որ սկսել են, այդ ամբողջ իրենց քարոզարշավի առաջին բաժինն է ընդդիմության մեկ միասնական թեկնածու նշանակել հաջորդ ընտրությունների համար, որը անպայման չպետք է լինի երկրորդ նախագահ։ Երկրորդ նախագահին դուրս հանելու նպատակ է ունեցել այս ամբողջ գործընթացը։ Շեշտում եմ, իրենք ընդհանրապես իմպիչմենտ սկսելու նպատակ չեն ունեցել, քանի որ շատ հստակ գիտեին, որ արդյունք չի տալու, ես էլ դա ապացուցեցի, կրկնում եմ, իմ ապացուցումներից հետո այլևս այդ մասին իրենք չեն խոսում, որտեղ գիտեն, որ տեղի չի ունենալու։ Բայց հիմա ինչ տեղի կունենա, ժողովուրդ ջան։ Հիմա պատկերացրեք մի հատ այսպես, ինչու եմ ասում, որ իրենք մնացել են եւ այս նախաձեռնությունը տապալված է։ Հիմա պատկերացրեք, քանի որ Էդմոնը Նիկոլի թեկնածուն է բնականաբար, Հովիկն ու Հակոբն էլ հավանաբար ինչ որ SMS են ստացել Նիկոլից, Էդգարը, Հովիկը ստացել է այս գործը, որ ասում եմ կանես, դատական գործերդ մեր վրա փակած է, չենք շարունակելու, հավանաբար այդպիսի մի բան ա եղել, այն Հակոբին էլ ասել են, դե քո նա կուսակցական բանտեր կվերականգնեն, բան կանենք, այս երկուսն էլ Էդմոնին առաջարկեք։ Հիմա պատկերացրեք նման անհավանական մի հատ սցենար, որ կարող է շատ էլ անհավանական չլինի։ Նիկոլը գիշեր իր 30, քանի հատ, հիմա երկու հատ ստորագրություն ունեն, 34 հատի պակաս էլ ունեն ազգային ժողովում գործընթաց սկսելու համար։ Իր 34 հատ այդ վերջի պատգամավորներին տեքստ անում Նիկոլը գիշեր, ասում է, գիտեք, սա իմ նախաձեռնությունն է, օքեյ է ամեն ինչ, գնացեք ստորագրեք Հովոյի եւ ասենք Հակոբի նախաձեռնության տակ, թողեք մտնի ազգային ժողով։ Հետո կեթան կնստեն ազգային ժողով կմտնի, մի կողմում Նիկոլը կգա այսպես պուպուշ կնստի, մի կողմում էլ Էդմոն Մարեկյան այսպես գեղեցիկ կնստի, եւ փոխարեն դավաճանություն, հայրենիք վաճառել թեման քննարկել, Նիկոլի կառավարության ծրագիր այդտեղ միայն կքննարկեն։ Հետո Նիկոլն էլ կգնի կպաշտպանի կառավարության ծրագիրը, վերջում քվեարկություն կլինի, քվեարկության արդյունքն էլ դե պարզ է, Նիկոլը էլի վստահություն կբերի, Էդմոնը կմերժվի, Նիկոլը 6 ամսվա համար հանգիստ մտքով կմնա Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլևս գործողություն էլ չես կարող սկսես իմպիչմենտի, տապալված կլինի։ Առավել դրան կստանա ազգային ժողովի կրկնակի վստահությունը Նիկոլ Փաշինյանը։ Դե հետո դրանից հետո Էդգար Ղազարյան թող երթա Ղազարյան versus Ղազարյան ձայնագրի, Նարեկ Մանյան էլ կամ էլ 23-ում, ես չգիտեմ, իր գարեջուրները ծախի, մատուցող աշխատի։ Էս ա լինելու արդյունքը։ Նիկոլը ամբողջ ամեն ինչ արավ իր ձեռքը հիմա։ Հիմա այդ դրա պատճառով որ երբանից տեսնեք Էդգար Ղազարյանը ոտու ձեռ ընկած, ասում է 36 հատով չտնեք հանկարծ, հանկարծ 36 հատով չտանեք դնեք։ Փորձում է ժամանակ շահել, ինչքան կարող է գործընթացը ձգձգել, որպեսզի տեսնեն ինչ ա լինում, գուցե կարողանան մի ելք ճարեն այս իրավիճակից, որ իրենք իրենց համար ստեղծել են, դուրս գան։ Երբ սկզբից Հայաստան դաշինքը բղավում է իր պատգամավորներին, ասում է՝ մի մտեք այս անլուրջ գործընթացի մեջ, այս անլուրջ է գործընթացը, Նիկոլը վերջին հաշվով այս տանից ամեն ինչից հաղթական է դուրս գալու, այ հենց այս պատճառով է։ Տեսաք ինչպես ամեն ինչը կարողացավ առնել իր ձեռքը։ Ի դեպ դա միջոցներից մեկն է, որ Նիկոլը օգտագործեց։ Դեռ տասնյակ ուրիշ միջոցներ էլ ունի, իմպիչմենտը եթե այս սցենարով առաջ չգնա, ուրիշ սցենարով էլ եթե առաջ գնա, կարողանա դրան կասեցնել։ Նիստ չեն գումարի նախաձեռնությունը դուրս գա։ Նիկոլը կարող է նույնիսկ ձևական մի հատ հրաժարական տա, հրաժարական տված վարչապետին էլ ինչպես էս իմպիչմենտ ներկայացնելու։ Այդ ամբողջ նախաձեռնությունը հիմնականում ձախողելու է եւ անիմաստ է դուրս գալու։ Հիմա մի հետաքրքիր բան է, այս մարդիկ վերջին ժամանակում պատասխանատվության տակից խույս են տալիս, մի հատ նայեք իրենց հարցազրույցներում շարունակ ասում են, բա մենք երբ ենք ասել, որ փողոց կգեներացնենք մենք։ Ի դեպ, Նարեկն ասում է, որ Հայաստան դաշինքը այդ փողոց գեներացնելու, փողոցի ճնշման պայմանից հետ անցել։ Այդպիսի բան չկա։ Կա մեկ հայտարարություն Հայաստան դաշինքի կողմից, երկրորդ հայտարարություն չի եղել։ Հայտարարությունը շատ հստակ է, այն կետերն է, որ հայտարարության մեջ գրված է նախապայմաններ։ Հիմա եթե պատգամավորները գնում են հարցազրույցների, հիմա այդպես հարցազրույցի ժամանակ մի կետ ավելի են կենտրոնանում, մյուս կետը չեն անդրադառնում, դա չի նշանակում, որ այդ նախապայմանից հրաժարվել են։ Փողոցի գեներացման նախապայմանը շարունակում է ուժի մեջ մնալ։ Հիմա ինչ են ասում, ասում են, դե էդո մեր վրա չի, բա դուք ինչ եք անում։ Մի հատ Նարա էլ կա, այդ գնացել է, ասում էր, բա դուք ինչ եք անում, փողոց գեներացրեք, պատգամավորների հետ խոսացրեք, բոլորին բերեք։ Նույն մարդիկ 20-ից 2 ամիս առաջ ամեն ինչ ասում էին մենք անենք։ Մի հատ բացեք Նարեկ Մալյանի մարտի 24-ին 168 կետեյեմ ին տված հարցազրույցի հենց խորագիրը նայեք, միայն խորագիրով մի բավարարվեք, հարցազրույցը նստեք, լսեք։ Ամենտեղ ինչ ասում, մա փողոց եռացնողն էլ կա, պատգամավորների հետ բանակցողն էլ կա։ Դուք միայն նախաձեռնությունը սկսեք, փողոց գեներացնելն էլ ին վրա, ՔՊԱ-ականների հետ խոսելն էլ ին վրա։ Դա 2 ամիս մոտապես 1 ամիս առաջվա, 1 ամիս ու կես առաջվա իրենց հայտարարություններն որ անում են։ 1 ամիս ու կեսվա ընթացքում միանգամից այդ բաժինը արդեն տակից փախան, ասեն, դե չէ, մեզ ինչ կապ ունի մենք փողոց գեներացնելը, մեզ ինչ կապ ունի ՔՊԱ-ականների հետ խոսելը, բա դուք ինչ եք անում, գնացեք խոսեք։ Բայց իրենց պարտականությունը միայն ինչն է, կանգնել այդտեղ, միայն ցեխարձակումներ անել ուրիշների հասցեին։ Իրենց պարտականությունը այս ամբողջ ընթացքում իրենց կատարած աշխատանքը էդ ա եղել պատասխանատվությունը։ Նստեն եթերից եթեր գնան, ցեխարձակում անեն, կատակապես ասած հիմարությունները դուրս գան։ Ի դեպ ասում են, որ մենք թիրախում Հայաստան դաշինքը չի, նախագահ Քոչարյանը չի։ Մի հատ վերցրեք այս Նարեկ Մալյանի հայտարարությունները անցած տարվա, այս անցած փետրվարից հետո, երբ Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց տվեց, բացեք, լսեք փետրվարի 18-ին։ Առաջին իսկ կաթիլ մեղրը Նարեկը գցեց գետնին, որ հետո դրան հաջորդեց երկու նախագահների, այդպես աջակիցների հրետանակոծությունները եւ իրավիճակը եկավ հասավ այստեղ։ Ամեն ինչը Նարեկը սկսեց եւ Նարեկն էլ գիտենք որտեղից է կապված եւ որտեղից էլ ամեն ինչը սկսվեց։ Հետո ասում են մենք չենք թիրախավորում։ Միայն բացեք իրենց գրառումներն այ։ Միայն վերջին երկու հարցազրույցների ընթացքում Հայաստան դաշինքի երկու պատգամավորների անվանապես թիրախավորել է։ Մեկը Արմեն Ղազարյան, հուսամ անուն ճիշտ ասեմ, Արմեն Ղազարյան, որը ի դեպ հանդիպել էր Էդգար Ղազարյանի հետ, հետո մի հատ հարցազրույց էր տվել հրապարակին, անվանապես է վիրավորում, հետո էլ պատգամավորներից մեկին պուդել է անվանում։ Դա վիրավորանք չի, բա ի՞նչ է։ Եթե դա վիրավորանք չի, բա ի՞նչ է։ Նախագահ Քոչարյանին է վիրավորում, որ իբր երեկ հիմա հարցազրույցը, որ մի հատ բացեմ, հենց նույնը կարդամ, որպեսզի սխալ բան չկարդամ, տեղեկություն սխալ չլինի։ Ինչ էր գրել, երբ իմացա, որ նախագահ Քոչարյան ուրեմն հարցազրույց է տալու։ Գրել Ռոբերտ Քոչարյանը հարցազրույց է տվել իմպիչմենտի գործընթացը չլուսաբանող եւ դրա դեմ հրապարակումներ անող լրատվամիջոցներին։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը որ լրատվամիջոցներին հարցազրույց տվել։ News.am, Politic.am, Yerevan Today եւ 5-րդ հեռուստաալիք։ Yerevan Today եւ հեռուստաալիքը, 5-րդ հեռուստաալիքը հասկացանք, մի քիչ ավելի շատ է այս կողմ հակված։ Բայց օրինակ Politic.am-ում եթե Էդգար Ղազարյան չի գնացել ելույթ ունեցել, я ցանկացած բան ասել է Politic.am-ում, չէ՞, լսարան է տրամադրել Politic.am-ը։ Միթե News.am-ում ձեր մասին լրատվությունը չի արտացոլվում բոլորովին ամբողջությամբ։ Էդգար Ղազարյանի հանդիպումները։ Հիմա հա պարապ չեն, որտեղ Էդգարը վազում է, հետևից վազեն գնան։ Բայց տեղեկությունները այնտեղ հրապարակվում է իմպիչմենտի բանի մասին։ Տեղեկությունները կա, գնացեք, բացեք, նայեք։ Բայց հիմա փոխարենը մյուս կողմը նայենք։ Օրինակ 168.am-ում դուք մի հատ հայտարարություն կտեսնեք իմպիչմենտի դեմ։ Մեկին լսարան տրամադրել են, որ գա այդտեղ իմպիչմենտի դեմ տրամաբանորեն խոսի կամ պատճառները ներկայացնի, հենց ընդդիմադիր պատգամավորներին, կամ Live News-ը, կամ հիմա անունները չտամ մյուս այդ հատուկ շրջանակի հետ կապված այդ լրատվամիջոցները, որոնք առավոտից գիշեր ողողված են ձեզնով։ Հիմա դժգոհում են, որ մյուսները իրենց տեսակետները չեն լուսաբանում, բայց հետո չեն նայում, որ իրենց լրատվամիջոցներն էլ չեն լուսաբանում։ Այդ լուսաբանելուց այս մարդիկ հասկանում են միայն այն, որ մարդիկ միայն իրենց լսարան տրամադրեն, ուրիշին լսարան չտրամադրեն։ Միշտ օրինակ Politic.am-ը գոնե հավասարապես բոլորին լսարան է տրամադրել։ Դուք ինչ եք արել ձեր լրատվամիջոցներում։ Գոնե այնքան ազնիվ եղեք, հավասարապես բոլորին լսարան տրամադրեք, հետո եկեք նման ասած քննադատություններ հնչեցրեք։ Ես մի հատ արագ անցնեմ եւ եթե մի ինչ-որ թեմա չի մնա, կարծեմ այս մասին խոսեցի, մի հատ թե գնահատական տալիս, օքեյ, նամակ են գրել, պահանջել են գործընթաց, օքեյ, սրանց մասին խոսեցի եւ մի հատ վերջի կետին էլ անդրադառնամ ու դրանով կարծեմ փոխենք։ Ուրեմն ես այդ Նարեկի եւ Վազգենի ուրեմն լայվերին ընդհանրապես վաղուց չեմ հետևում, գրել էի Facebook-ում էլ իմ անունը չեմ կարող արտասանել նույնիսկ անիմաստ 4 ժամանակ։ Դե չեմ կարող պատկերացնեմ, որևիցե մեկը 4 ժամ կնստի դրանց հիմարությանը կլսի։ Դուք պատկերացնում եք 4 ժամ նստել նման հիմարություններ լսել, հետո այդքան հազարավոր դիտումներ հավաքել։ Ես մտածում եմ, գիտեք, հենց այդ ռոբոտները, բաները, որ աշխատում են, կեղծ դիտումներ, գիտեք, fake-եր կան, օրինակ 10 հոգի 10 հատ fake ա պահում, այդ 10 հատ fake-երով միանգամից միանում է սրանց կայքին, միանգամից 10 հատ դիտում ավելանում։ Մի հոգին միակ այդ այսպես են այս մարդիկ դիտում ապահովում։ Չէ, իսկապես չեմ կարող պատկերացնել, օրինակ, որ 1000 հատ մարդ կարող է միաժամանակ նստի 4 ժամ շարունակ սրանց զառանցանքները լսի, այդ հիմարությունները, որ դուրս են տալիս։ Հիմա այդ այն ժամանակ ինձ կապ չունի։ Ես այն օրվանից, որ հիմարություն դուրս տվեցի, որ իբր Բորիս Մորազին 500 դոլար ա տալի իր հարցազրույցում մարդկանց, որոնք հարցազրույցի են գնում իր մոտ, գիտեք, արդեն այդտեղից պարզավ այս մարդիկ որքան անլուրջ են, իջան ուղղակի հայկական ժամանակի Նիկոլի մակարդակի, քանի որ դե Նիկոլի նախկին ընկերներն են, խառնված Նարեկը, բոլորս գիտենք, դե նույնն է, նույն դպրոցից են դուրս եկել բոլորն էլ, հավանաբար բնավորությամբ նույնն է։ Եվ էլ այլևս չէին նայում իրենց, բայց հիմա այն օրը պատահաբար, որտեղ ընկերներիցս մեկը ինձ հիշեցրեց, որ մեկ շաբաթ առաջ քո մասին խոսել են եթերում, Էդգար Ղազարյանն իրենց հյուրը եղել, մեկ շաբաթ անցել էր, ես չէի անդրադարձել դրան, փորձեցի գտնել այդ մի հատ հաղորդումը լսել, և հետո պատահաբար պարտավորվեցի մի հատ, ասացի վերջին լսեմ, տեսնեմ ինչ են խոսում։ Ու հիմա հետաքրքիր է այդ վերջին հաղորդումից սկսեմ, որ մի հատ տղա կա Դավո անունով, հանրապետական, դրան նստացրել են, իբր թե քրական գործի բանի են կանչել, ինչ որ գործ, ինչ որ երեխայի տարել է, քֆուրներ ա սովորացրել եթերում, դրա համար դատի են տվել։ Հետո այս ամբողջ եթերը շուրջ կես ժամ այս մարդիկ խոսում են գողական աշխարհի մասին, ասում են գողերը լավն են, գողությունը լավն է, մաֆիան լավն է, ես ինչ գիտեմ, գողական աշխարհը շատ լավն է, այն օրվանից որ գողական աշխարհը վերացվեց մեր միջից կամ փորձ կատարեց, մենք այս վիճակի մեջ հայտնվեցինք, ամբողջ գողական աշխարհի, հանցավոր աշխարհի գովքն է։ Մի տեսակ պատկերացնում եմ, որ Հայաստանը պիտի լինի, ես ինչ գիտեմ, նախորդ դարվա կեսերի, ես ինչ գիտեմ, Իտալիայի Սիցիլիան, այդպիսի մի հատ պատկեր ստեղծվի այստեղ, մի հոգի էլ այդպես այդ կնքահոր Մարլոն Բրանդոյի այդ բանի նման նստի այդտեղ, Դոն Կառլեոնեի նման, բոլոր գան իր ձեռքը համբուրեն, ինքն էլ բոլոր խնդիրները իմացած ձևով լուծի, այս մարդկանց պատկերացած հասարակությունը այդ է։ Եվ ամբողջ կես ժամ դրա մասին են խոսում, պատկերացնում եք։ Այսպիսի աղբով են նստում ժողովրդին։ Հիմա պատկերացրեք, մարդիկ նստում են, դիտում են այս ամբողջը։ Ինձ համար շատ հետաքրքիր է, որ այդ հարցազրույցից անմիջապես հետո Ռուբեն Մելիքյանն է նստել այդտեղ խոսում որպես իրավապաշտպան, իրավաբան։ Ես հարց եմ տվել, պատասխան էլ չեմ ստանում, հույսով եմ մի օր կստանամ։ Հավանաբար Ռուբեն Մելիքյանը մի քիչ ավելի շուտ պիտի եկած լիներ այդ եթերին, դուրս պիտի լսած լինի կամ հետո լսած լինի։ Լսել է այդ մարդիկ ինչեր են պաշտպանում։ Ինքը իրավաբան մարդ է, իրավունքի մարդ է, օրենքի մարդ է։ Հատիկ հաստատում է այդ ամեն ինչը, որ իրանից կես ժամ առաջ նույն եթերի մեջ հրապարակվել է, խոսվել է այդ ամենի մեջ։ Եթե հաստատում է, ես ասելիք չունեմ, բայց դե չի հաստատում, կարծեմ պետք է լուրջ վերաբերվել։ Ցավում եմ, որ երեկ նկատեցի, Բագրատ Սրբազանն էլ է գնացել այս մարդկանց եթերին։ Այդ մարդկանց ասածը որքանով է հաշվի քրիստոնեության սկզբունքներին։ Ես չեմ ուզում շատ թեմային խորանալ, հավանաբար ես գիտեք միշտ էլ ասում եմ, Բագրատ Սրբազանը, ես կարծում եմ երբեմն ինչ որ լավ խորհրդատուներ պիտի իր կողքին ունենա, որպեսզի խորհուրդներ տան։ Գիտեմ, ինքն է շատերին նման, որ այդ հաղորդումները չեն նայում, հավանաբար չի էլ հետևում այդ հաղորդումներին, չի էլ տեսել, որ դրանից երկու օր առաջ ինչպիսի աղբ է արտադրել եւ եթեր ուղարկել գողական աշխարհի մասին։ Դե հիմա այդ լսարանից իրենք օգտվել են, ես հենց կան, մի ասում եմ, ցավ եմ արտահայտում, որ Բագրատ Սրբազան ամենայն հարգանքով, որ իր հանդեպ ունեմ, այդ հաղորդմանը ուրեմն մասնակից է դարձել։ Բայց հիմա այդ հաղորդման ժամանակ խոսել են իմ մասին, եւ Էդգար Ղազարյանը չի էլ երգել, որ ինձ հետ հեռախոսային կապ ունեցել, եւ այնտեղ ասում են, հա, Ռոբերտը այսպես ասեց, բան ասեց, ատա մա պարսկայի տղա է, ի դեպ դաշնակցական է, ես ինչ գիտեմ ինչ է, մեր հաղորդումները նայում են, բան են անում եւ այսպիսի բաներ արտահայտում, բան անում։ Ես իրենց հաղորդումները չեմ նայում, բայց վստահ եմ, որ հաստատ իրենք նայում են իմ հաղորդումները, որտեղ Նարեկը, ինչպես այդպես մատնանշեց, շատ լավ տեղյակ է, որ ես ինչերի մասին եմ խոսում, ինչեր եմ իրար, ինչեր փաստեր եմ ներկայացնում, դրանց մասին ակնարկեց։ Ուրեմն հավանաբար իրենք լսում են իմ հաղորդումները, բայց ես հաստատ ասում եմ, չեմ լսել, բացի այդ երկուս եւ այլևս չեմ էլ լսելու։ Բայց հիմա Էդգար Ղազարյանը ինչ էր ասում, ասում էր, որ ասել է, որ մենք պիտի համախմբվենք, գնանք ընտրությունների։ Այո, ես ասել եմ պիտի գնանք ընտրությունների, բայց ասել եմ պիտի նախապատրաստվենք։ Ես չեմ ասել ընտրությունները ամենալավ տարբերակն է, բայց այդ ասել եմ եւ շարունակում եմ ասել եւ կշարունակեմ ասել, որ եթե պիտի իշխանափոխության տարբեր տարբերակներ իրենց ռիսկերով բաժանենք, իսկ դրա մասին հավանաբար մի շաբաթ կխոսեմ, ընտրությունները իմ տեսակետից ամենակիչ ռիսկը պարունակող տարբերակն է իր ամբողջ ռիսկերով եւ վտանգներով, որ ունի այս պահին, եւ ունեմ իմ որոշակի պատճառները դրանց համար։ Ես այդ եմ ասել ընդհանուր, եւ պիտի նախապատրաստվեն, ինձ այնպես որ Նիկոլն է նախապատրաստում։ Բայց հետո մի կարևոր բան ասում, որտեղ այդ թեմային իրենք հաճախ են այս վերջերս անդրադառնում, փորձում են հարվածել, մի կողմից ասում են Դաշնակցությունը այսպես այնպես մենք խնդիր չունենք, բայց Նարեկն ասում է դե մեզի ինձ հետ չեն հանդիպել, ասում են մենք հանրային քննարկում չունենք, բայց կողմնակի դեր իրենց սովորած մեթոդներն է, սկսում են կողմնակիորեն շարունակաբար հարվածել Դաշնակցությանը եւ մի հատ փաստ են առաջ քաշում, որ բայց ոնց եղավ, որ 2018 թվականի ապրիլի 17-ին Դաշնակցությունը ազգային ժողովում կողմ քվեարկեց Սերժ Սարգսյանի վարչապետությանը, բայց ես ճիշտ գիտեմ, մեկ շաբաթ անց մայիսի 1-ին կողմ քվեարկեց Նիկոլ Փաշինյանին։ Բա տեսաք ոնց փոխեցիք, տեսաք ինչպես եղավ։ Կողմնակիորեն ուզում են, այդպես ասած, հեղինակազրկելով կամ ինչ-որ բաներ ես կաշխեքով ապացուցելով ներկայացնել։ Մեկ անգամ ընդմիշտ այս թեման փակելու համար, որպեսզի չշարունակվի, քանի որ այդտեղ ասեցին Ռոբերտը դաշնակցական ու հետո փորձեցին այդպես առաջ քաշել թեման, ես այս թեման բացատրեմ ձեզ եւ դրանով իմ լայվս ավարտվեմ։ 2018 թվականին ինչ տեղի ունեցավ։ Ապրիլի 17-ին վարչապետության թեկնածու առաջադրվեց Սերժ Սարգսյանը։ Եւ այո, Հանրապետական կուսակցությունը եւ Դաշնակցությունը կողմ են քվեարկել Սերժ Սարգսյանի վարչապետությանը ապրիլի 17-ին, որ ի դեպ ոչ փողոց կար, Նիկոլը նոր դեռ սկսել էր, կարծեմ նոր հասել էր Երևան, սկսել էր Գյումրիից քայլել մարտի 31-ին, նոր հասել էր Երևան, Երևանում ընդհանրապես մի 10-20 հոգանոց հավաքներ էր առավոտյան այստեղ այնտեղ գնում էր, այդպես դուրս էին անում դռները, փակում էին իրար վրա, ճանապարհ չէին տալիս։ Այդ ժամանակ, այո, եղել է թեկնածու Սերժ Սարգսյան եւ պատճառաբանություններ, որ ներկայացվել է, Դաշնակցությունը գնացել է եւ որոշում ունեցել, որ կողմ կվարկի Սերժ Սարգսյանի վարչապետության, ունենալով իր բոլոր քննադատությունները, որոնց մասին ինքը ժամանակին միշտ էլ խոսել է համակարգային խնդիրների մասին, եւ պատճառը նա չխորանամ չգնամ, որ իշտեղ զրույցը երկարի։ Ինչ է տեղի ունենում մեկ շաբաթվա ընթացքում։ Մեկ շաբաթվա ընթացքում փողոց է գեներացվում, փողոցից գեներացվում է վարչապետի թեկնածու, որ դառնում է Նիկոլ Փաշինյանը, ապրիլի 23-ին Սերժ Սարգսյանը հրաժարական է տալիս, եւ մայիսի 1-ին, երբ երկու շաբաթ անց, ներողություն, ասեցի մեկ շաբաթ առաջ, մի քիչ սխալվեցի, երկու շաբաթ անց, երբ քվեարկություն է տեղի ունենում, ազգային ժողովում այլևս Սերժ Սարգսյան չկար։ Անվստահության գործընթաց չի եղել ազգային ժողովում, որ լինի այսօրվա հետ համեմատել։ Այսինքն այնպես չի եղել, որ ապրիլի 17-ին կողմ են քվեարկել Սերժ Սարգսյանին, հետո ասենք, ես չգիտեմ, մայիսի 1-ին 13 օր անց գնացել են իմպիչմենտի են մասնակցել, անվստահություն են հայտնել։ Բացառված այդպիսի բան, այդպիսի բան չի եղել։ Սերժ Սարգսյանը չկար, հեռացել էր իշխանությունից, իշխանությունը հանձնել էր Կարեն Կարապետյանին, Կարեն Կարապետյանն էր փաստորեն ժամանակավոր վարչապետ, եւ ազգային ժողովում կազմակերպվում է վարչապետի թեկնածուի ներկայացում կամ ընտրություն, եւ եղել է միայն մեկ թեկնածու, եւ Նիկոլ Փաշինյանը եղել այդ միակ թեկնածու, որ ի դեպ ժողովրդի կողմից էր գեներացվել կեղծ կերպով, արհեստական կերպով, եւ Դաշնակցությունը փողոցի ճնշումը նկատի առնելով կողմ է քվեարկել Նիկոլ Փաշինյանի վարչապետությանը։ Այդտեղ Սերժ Սարգսյանին անվստահություն հայտնելու բոլորովին խնդիր չի եղել։ Այսօր գործընթացը լրիվորեն այլ գործընթաց է։ Այսօր կա վարչապետ, ունի իր ձեռքում լծակներ, ամեն տեսակ այդ վարչապետ իմպիչմենտի գործընթացը կասեցնելու համար, եւ լրիվորեն համեմատելի չի 2018 թվականի մայիսի 1-ի իրողության հետ, երբ ոչ թե անվստահություն հայտնելու գործընթաց էր այդ օրը, այլ նոր վարչապետ ընտրելու գործընթաց էր, եւ վարչապետ ընտրելու միակ թեկնածուն էլ Նիկոլ Փաշինյանն էր այդ օրը, եւ ձայն են տվել վարչապետության Նիկոլ Փաշինյանի, եւ տեսանք հետո մայիսի 8-ին էլ արդեն հանրապետականներն են միացել, ձայն տվել։ Դե այս գործընթացը իրար հետ համեմատելը լրիվորեն անիմաստ է, եւ ես կարծում եմ շատ, այդպես ասած, հետին նպատակ է հետապնդում, որ ես կառաջարկեմ այդ ուղղությամբ չգնալ։ Օրինակ համար ես ինձ համար մի զարմանալի է, եթե պիտի հանրապետականները մայիսի 8-ին ձայն տային Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, վարչապետության, ինչու օրինակ մայիսի 1-ին ձայն չտվեցին։ Եթե օրինակ մայիսի 8-ը մեր Շուշի ազատագրման օրն էր, մեր պատմության մեջ հերոսական հաղթանակի օրն էր, եթե իրենք համարում են այդ օրը Նիկոլի Փաշինյանի ընտրելը պարտություն է, դե մայիսի 1-ին ձայն տային, որպեսզի գործը չքաշեն մայիսի 8-ին եւ այդ մեր հաղթանակի տոնը չկործանվեր։ Բայց հիմա այնպես տեղի ունեցավ, որ դա դարձավ մայիսի 8-ին, եւ հիմա ամեն անգամ, երբ Շուշի ազատագրումն ենք հիշում, պիտի նաեւ հիշենք այդ հիմար օրը, երբ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ ընտրվեց վարչապետության պաշտոնին։ Ժողովուրդ ջան, չերկարացնեմ, երկար խոսեցի, 1 ժամ տևեց։ Շնորհակալ եմ, որ հետևեցիք իմ լայվին, ես կփորձեմ այս լայվերը շարունակել։ Ամեն դեպքում ասում եմ, որ այս մարդիկ մնացել են իրենց նախաձեռնության տակ եւ հաջորդ օրերի գործընթացները, կարծեմ, զարգացումները պարզ կդարձնի, թե այս մարդիկ իսկապես ինչ նպատակ են հետապնդում եւ ինչ են ձգտում։ Բայց մեկ անգամ էլ եմ դիմում Նարեկին եւ Էդգարին։ Զգույշ եղեք ձեր հայտարարությունների մեջ։ չափերը մի անցեք, որևիցե մեկը ձեզ մանդատ չի տվել, լիազորություն չի տվել ժողովրդի անունից հանդես գալու եւ պահանջատեր լինելու խորհրդարանական ընդդիմությունից, որին ի դեպ դուք ընդհանրապես ձայն չեք տվել։ Ով խոսալու իրավունք ունի, ունի, բայց դուք առնվազն դուք երկուսդ, որ ոչ ընտրությունների եք մասնակցել, ոչ էլ ընտրել եք իրենց, առավել եւս պահանջատեր լինելու իրավունք չունեք եւ դադարեցրեք այդ ոճով, շանտաժի լեզվով անդիմադիր պատգամավորների հետ խոսելը եւ այդպես ասած ձեզ որպես չափանիշ ներկայացնելը պայքարի համար եւ փորձել ասել ով ձեզ կողմը, չգիտեմ, Նիկոլին էլ, Նիկոլին է դեմ կամ ով ձեզ դեմ, ուրեմն Նիկոլի կողմը։ Այդպիսի բան չկա եւ դա կեղծ օրակարգ է, որ ձեր կողմից գեներացվում է եւ վստահ եմ, որ մեր ժողովուրդը գիտակից է, հասկանում է եւ հաջորդ ընտրությունները, որ կարծում եմ շատ ուշ չի լինելու, այս ամեն ինչի պատասխանը տալու է։ Ի դեպ, ժողովուրդ ջան, բոլորդ էլ գիտեք, վաղը նախագահ Քոչարյանի հարցազրույցն է լինելու, խնդրում եմ անպայման միացեք, վստահ եմ, որ շատերդ կմիանաք, կդիտեք։ Ես կարծում եմ այդ հարցազրույցից հետո էլի լիքը մարդ վատանալու է, էլի նոր գործընթացներ են սկսվելու, կարող է պատահի, այս ամեն ինչը որ ասեցի մինչև այս հարցազրույցի տվյալներով էր, հարցազրույցից հետո հնարավոր է ինչ-որ բաներ մոտեցումների մեջ փոխվի, կարծում եմ շատ ավելի հստակեցումներ, գուցե լինի, չգիտեմ ինչ է այդ բովանդակությունը, առաջիկա շաբաթ գուցե կարծում եմ ավելի հստակ լինի այս գործընթացների մեջ մասին խոսել, բայց կարծում եմ թեժ շաբաթը առջևում լինելու, այդ թեժ շաբաթը սկսվելու է հենց երկուշաբթի օրը նախագահ Քոչարյանի հարցազրույցով, բոլորս դիտենք եւ հետո դրա մասին կխոսենք։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, որ միացաք ինձ, դիտեցիք, որքան հնարավոր է տարածեք, որպեսզի եթե կիսում եք այս մտքերը, նաև ուրիշների համար հասանելի դառնան այս տեսակետները։ Լավ մնացեք, մինչև մի այլ հանդիպում։ Շնորհակալ եմ։